Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Բարև ձեզ, սիրելի հերոսադիտողներից ամենասիրելի հերոսադիտող։ Բարի լույս, սիրելի հերոսադիտողներ, առանձնահատուկ ջերմ բարևներ բոլոր աղջիկներին, կանանց և իհարկե տատիկներին, շնորհավոր ձեր մարտի 10-ը։ Այո, սիրելիներս, այս կանանց միամսյակի, այսինքն արթիվ հայտարարում եմ, այո, բարև ձեզ, համբերություն տղամարդկանց, այո, և այո, ոչինչ, կայտել կանստի։ Իհարկե, ամեն ինչ անցողիկ է։ Կանանց տոների արդիվ հրապարակված միջազգային ցուցանիշները ցույց են տալիս, որ 2013 թվականին Եվրամիության երկրներում կանանց և տղամարդկանց աշխատավարձերի միջև եղել է գրեթե 17%-ի տարբերություն, բնականաբար հոգուց տղամարդկանց։ Մինչդեռ 5 տարի առաջ այդ տարբերությունը ավելի մեծ էր, քան այսօր։ ՄԱԿ-ի աշխատանքի միջազգային կազմակերպության հաշվարկներով սեռերի միջև աշխատավարձերի հավասարությունը հասնելու համար դեռ կպահանջվի 71 տարի։ Ահա գենդերային տարբերությունը։ Պատկերացնում եք, միշտ ասել ենք, որ Եվրոպայում այդքան լավ է և հավասարություն է սրերի, բայց պարզում է ոչ միայն մեզ մոտ այդ գենդերային խնդիրը։ Ըստ վիճակագրության Գերմանիայում, Ավստրալիայում, Չեխիայում և Էստոնիայում տղամարդկանց աշխատավարձը միջինը 20%-ով ավելի է գեղեցիկ սեռից։ Իսկ Իսպանիայում, Հունգարիայում, Սլովակիայում, Ֆինլանդիայում և Մեծ Բրիտանիայում այդ տարբերությունն ավելի մեծ է։ Քանի որ գեղեցիկ սեռը կարիք չունի, որպեսզի ասենք աշխատի և փող աշխատի, դա տղամարդը բերում է։ Իսկապես քեզ թվում է կարիք չունի։ Այո, ինձ թվում է, որ դեր կայս կնոջը կարծում եմ չի խանգարի բարձր աշխատավարձը Սերգե Սլովենիայում բանակ 3.5 Դեմ չես լավ, Սլովենիայում կանայք գիտես 3.2%-ով քիչ են վաստակում, Լեհաստանում 6.5%-ով, Խորվաթիայում 7.5%-ով, Ռումինիայում 9%-ով, Ղափանում մեզ մոտ 4%-ով է, Սիսիանում ես կասեմ, որ 8%-ով է կասել։ Հայաստանի մասին է տարքիր է, կա այդպիսի վիճակագրություն։ Մենք խնդրենք մեր Հարոն Ադիբեկյանին, որպիսի վիճակագրություն Ավստրալիայում ինձ այնքան է չի հետաքրքրում։ Կամ է Սլովենիայի կանանց։ Իսկ մեր հայքին է, ինչպես է իրենց։ Ինչ տարբերություն տղամարդկանց Սերգեյ ջան, կարծում եմ ոչ մի։ Հա, էլ ասենք թե իմացաք, հետո մեկը չեք աշխատել, չեք օգնում։ Լավ, չմոռանանք մինչև ապրիլի 7-ը ամեն օր ուշադրությամբ շրջապատել կանանց ու աղջիկներին և թեկուզ փոքրիկ, բայց հաճելի նվերներ անել։ Մի խոսքով, սիրելիներս, կանանց մի ամսյակի այսպես կապակցությամբ տղամարդկանց հայտարարում եմ այս մի ամսվա ընթացքում կրիտիկական օրեր։ Դուք այսպես զգուշ եղեք, հարգելի տղեք, ես մի ամսվա ընթացքում պետք է մի ժպտակ, օրական 10 անգամ ասեք, ո՞նց է սիրելիս, ծաղիկներով գաք տուն, ամանորը լվակ, լվաց կանեք եւ այլն։ Իրական երևի 1%-ն է այդ ամենը անում։ Իդեպ հոգեբանները նշում են, որ նվերները կարող են ամրապնդել հարաբերությունները, եթե արվում են սիրո, հիացմունքի, երջանկության, ժամանակի ու գումարի ավելցուկի դեպքում։ Օրինակ գումարի ավելցուկի դեպքում լավ է, բայց երբ որ գումարի ավելցուկ չկա, բայց նվերներ են արվում, դա կարող է լարվածություն ստեղծել։ Իհարկե հարաբերությունների մեջ, որովհետև շատ հավանական է կին ասի, ինձ պետքա որ ես հեշտություն առնեմ, ես վերջի կոպեկը տանեմ ծախսել, ես ավել լավ հաց առնել երեխուն կամ պամպերս նրան։ Իրականում կան տղամարդկանց մի որոշակի զանգված, որ ապրիլի երևի 6-ին վիճում են ընկերոհ հետ, հետո բարիշում են իհարկե երբ ապրիլի 8-ին ինչ-որ շատ հետո։ Շատ լավ է, տղեք, իդեպ դա էլ է ձև, կարելի է բարիշը, կարելի է այսպես ասել վիճել սիրու հետ, հետո բարիշել մի ամիս հետո։ Ընդամենը մեկ նվերի համար ամոթ։ Չէ, համ դուք կհանգստանաք, համ է տաղջիկը կհանգստանա, որ մի ամիս իր համար կֆրա, եւ նվերել չէ, փողը չի ծախսվի կմնան տարիքում։ Ուղղակի հաճույք ստացեք այս մեկ ամսյակի, ցկանայք այլ ավելի ընկերեց Ու մի հաճույք ստացեն։ Լավ, այժմ առաջարկում ենք դիտել տեսահոլովակ, որից հետո կփորձենք միասին գտնել Երջանիկ կյանքի գաղտնիքները։ Եթե մոլորվել եք և չգիտեք ձեր կյանքի նպատակը, ապա պետք է նախ
պատասխաններ։ Պատասխաններ հետևյալ հարցեր, օրինակ ինչ եք սիրել դուք փոքր ժամանակ։ Եվ իհարկե ժամանակի սղության պատճառով չեք հասցրել իրականացնել։ Պետք է ժամանակ գտնել եւ իրականացնել այն վաղեմի երազանքը, որ ցաղոց, ահա։ Երկրորդը կարևոր հարցն այն է, թե ուր կգնայք եւ ինչ կանեք, եթե աշխատանքի գնալու անհրաժեշտություն չլիներ։ Դե շատերը կասեն, իհարկե հանգստանալու, բարձր, լավ, հանգստացեք բարձր, հետո հետո ինչ կանեք, իհարկե։ Երրորդը, յուրաքանչյուր մարդու կյանքում կամի զբաղմունք, որով տարվելիս նա մոռանում է ժամանակի շրջապատող աշխարհի ուտելու եւ հանգստանալու մասին։ Խոսքը միայն համակարգչի եւ սոցցանցերի մասին չէ, զինես, դա էլ հանած։ Ասենք, այդ ի՞նչն է, որ ձեզ այդքան կոպիտ ասած տանում է, հա։ Եվ չորրորդը, բարձեք, թե ինչ գրքեր ամսագրեր են ձեզ դուր գալիս, որ ոլորտների մասին եք առավել հաճախ ձգտում նոր բան իմանալ, անպայման սկսեք բեղել ու սնել ուղեղը նոր տեղեկատվությամբ։ Դա էլ շատ օգտակար է։ Կյանքի նպատակն էլ պարզ կլինի, պարզ կլինի, թե ինչ եք ուզում, եւ ավելի հանգիստ կապ։ Եվ ուղեղի պարունակությունն է պարզ կլինի այդ ժամանակ։ Պետք է գրելու հաճախ վերընթերցել այն գործերի ցանկը, որոնք ուզում եք հասնել իրագործել կյանքի ընթացքում։ Եվ իհարկե վերջին հարցն այն է, թե ինչով կզբաղվեք, եթե նախապես իմանայիք, որ հաջողության եք հասնելու։ Իհարկե յուրաքանչյուրն էլ ցանկանում է հաջողության հասնել, բայց այդ որ գործն է, որ հաստատ համոզված ես, որ այ ամբողջ կյանքի ընթացքում երբի փորձում են գտնել եւ այդպես էլ չեն գտնում։ Շատերը մոռանում են իրենց երազանքների մասին, քանի որ առանց փորձելու վախենում են ձախողել։ Եթե ավելի երազելու համար, երազանքներ իրականացնելու համար ժամանակ էլ է պետք ունենալ։ Այո, եւ եթե ավելի դրականորեն դրամադրվեք ու փորձեք ամեն շափատ դեպի երազանքը գետմեք քայլ կատարել, ապա բախտը կժպտա։ Այո, իպուջիր, պուջիր, պուջիր քայլերով դեպի առաջ, սիրելիներս։ Դե, Սերգեյ ջան, ազնենք լուրեր աշխարից, սիրելիներս։ Այո, վերջին շրջանում երեխայի յուրահատուկ անուն տալու կամ պարզապես այդ հարցում չկողնորոշվելու պատճառով շատ ծնողներ իրենց նորածնի անվան ընտրության համար դիմում են տարօրինակ մեթոդների։ Օրինակ, պարզ է լինում երեխայի անունը հենց ծնունդի, հենց առաջի վայրկյաններից, երբ որ նրանք նայում են երեխուն դեմքին նայում, վայ, ասում են, սրա անունը պայծառա։ Ասենք, իսկ եթե տղա է ծնվել, վայ, ծնունդը արևիկա, արևի նման է, վայ, սրա անունը չգիտեմ, դե վարդ է, այո, դու որ ծնվեցի, վարդի նման է, մաման, պապան այդ, վայ, վարդ է, ի՞նչ փշոտ է, այ, եթե քիր եմ, դու որ ծնվել ես, ինչպես են յոժիկ դրել անունը, ասում ես յոժ արել, շուտ արեկել չեմ դիմանում, իսկ մյուսները երկար ժամանակ քննարկում են այդ հարցը, մինչև որ կսկսեն իրենց վիճել եւ այդպես էլ համաձայնության չեն գալիս, բայց կան ավելի հնարամիտ ու օրիգինալ ծնողներ, ովքեր երեխային անվանում են շատ տարօրինակ մեթոդներով։ Օրինակ, ֆուտբոլին նայում են, ասում են, «Ա, եթե այս թիմը հաղթի, աննը կդնենք փառանզեմ, իսկ եթե այս թիմը չհաղթի, աննը կդնենք լենդրուշ»։ Այո։ Գտնվել են նաև ծնողներ, ովքեր իրենց ապագա երեխայի անվան ընտրությունը կատարել են սոցցանցերում կատարված քվեարկության միջոցով։ Բայց իհարկե, այս պահին մտնում է պապին ու ասում է, «Ոչ, Տատյանուն է դրել մեզալուսով ու անունը դրում են որ միս դուք»։ Ահա, ոմանք էլ մաթեմատիկական մոտեցում են ցուցաբերում, ստեղծում են նոր անուն, որը կպարունակի նույնքան տարր, որքան հայրիկի եւ մայրիկի անունները միասին։ Դե լավ, արի անուններից սահուն շեղվենք դեպի եղանակը եւ տեսնենք, թե ինչ է գալի մեր։ Այո, տեսնենք, թե մեկ ամսյակը կանանց կողմից է, թե տղամարդ կանց։ Բարի առավոտ, Մարի։ Բարի առավոտ։ Բարի առավոտ։ Շնորհավորում ենք։ Ես էլ եմ քեզ շնորհավորում, քո նոր տարին, սուրբ ծնունդը, մարտի 8-ը, ապրիլի 7-ը, ձկնորսների օրը եւ բոլոր մնացած օրերը։ Պարվիուլեր մոռացել քո սիրելի։ Պարվիուլեր, հա, պարվիուլեր եմ ասել։ Շնորհակալություն, ես նույնպես շնորհավորում եմ բոլոր կանանց եւ աղջիկներին այս գեղեցիկ տոնի կապակցությամբ եւ իհարկե մաղթում եմ, որ երջանկության ժպիտը երբեք չմարի նրանց դեմքից։ Շնորհակալություն, Մարի։ Մալադեց, արդեն կարա։ Լսենք օրվա եղանակը։ Եղանակի տեսությունը ներկայացնում է Samsung ընկերությունը։ Հանրապետության տարածքում կգործի հզոր անտիցիկլոնը, որը բոլոր մարզերում կձևավորի քիչ ամպամած եւ առանց ստեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը պայմանավորված հարավից ներխուժող տաք հոտային զանգվածներով այսօր կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Արցախում սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Ստեփանակերտում գիշերը կգրանցվի 5, ցերեկը 16 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Մեղրիում գիշերը սպասվում է 8, ցերեկը 18, Կապանում գիշերը
գիշերը 6, ցերեկը 16, իսկ Գորիսում գիշերը 2, ցերեկը մինչև 13 աստիճանտակություն։ Վայոց ձորի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Ջերմուկում գիշերը կգրանցվի 3 աստիճան ցուրտ, ցերեկը 8 աստիճանտակություն, Եղագնաձորում գիշերը 4 աստիճան, ցերեկը մինչև 19 աստիճանտակություն։ Գեղարքունիքի մարզում տեղումներ չեն կանխատեսվում։ Մարտունիում գիշերը կգրանցվի 2 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 9 աստիճանտակություն, Գավառում գիշերը 3 աստիճան ցուրտ, ցերեկը 8, Սևանում գիշերը 3 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 8 աստիճանտակություն։ Կոտայքի մարզում սպասվում է փոփոխական անպամածություն։ Հրազդան քաղաքում գիշերը կգրանցվի 2 աստիճան ցուրտ, ցերեկը 12 աստիճանտակություն, Աբովյանում գիշերը 4 աստիճան, ցերեկը մինչև 15 աստիճանտակություն։ Արարատի անդաշտում տեղումներ չեն կանխատեսվում։ Արարատի մարզում Արարատ քաղաքում գիշերը կգրանցվի 5, ցերեկը 18, Արտաշատում գիշերը 4, ցերեկը մինչև 19 աստիճանտակություն։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում գիշերը կգրանցվի 4, ցերեկը մինչև 19, Վաղաշապատում գիշերը 5, ցերեկը մինչև 19 աստիճանտակություն։ Արագածոտնի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Աշտարակ քաղաքում գիշերը կգրանցվի 1, ցերեկը 15, Ապարանում գիշերը 7 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճանտակություն։ Տավուշի մարզում սպասվում է առանց տեղումների օր։ Իջևանում գիշերը կգրանցվի 5, ցերեկը մինչև 17 աստիճանտակություն, Դիլիջանում գիշերը 3, ցերեկը մինչև 16 աստիճանտակություն։ Լոռու մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Վանաձորում գիշերը կգրանցվի 3, ցերեկը մինչև 16, Տաշիրում գիշերը 2, ցերեկը մինչև 13 աստիճանտակություն։ Շիրակի մարզում գիշերը դեռ սառնամանիքային է։ Գյումրիում գիշերը կգրանցվի 3 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 12 աստիճանտակություն։ Աշոցքում գիշերը 7 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 6 աստիճանտակություն։ Այժմ անդրադառնանք մայրաքաղաքին։ Այսօր սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի հարաբերական խոնավությունը 46% է։ Քամին հարավային 1-ից 2 մետր վարկյան, մթնոլորտային ճնշումը 670 մմ սնդիկիսյուն։ Օդի ջերմաստիճանը Շենգավիթում և Կենտրոնում գիշերը կգրանցվի 3, ցերեկը մինչև 19 աստիճան, Ավանում գիշերը 3, ցերեկը մինչև 17 աստիճանտակություն։ Դե ինչ եղանակի մասին այսօր այսքանը, մինչ նոր հանդիպում։ Ժամանակն է թելադրում դիզայնը, մետաղը ստեղծում է ոչ, Samsung Galaxy Alpha, նորավոչ, բարակ, մետաղյա։ Ահա, այսպիսի գեղեցիկ գարնանային եղանակ եմ է սպասում, անցնենք հերթական։ Գիտնականները Հյուսիսային Կարոլինայում նստե ու հասկացել են, որ մարդիկ գենետիկորեն ավելի շատ նման իրենց պապաներին, քան թե մամաներին։ Պարզվում է, հորից ժառանգած հատկանիշներ և ունակությունների 60% ավելի ակտիվորեն են օգտագործվում։ Դրանից մասնագետները եզրակացնում են, որ մորից ժառանգությունները պակաս արտահայտված ու վտանգավոր կարող են լինել։ Այո, բոլոր այն կանայք, ովքեր որ ղեկին նստած են և մտնել ինչ որ մի հատ հայհոյան կամ ես ինչ-որ կոպիտ մի հատ բան, այդ տրոպեն նման են իրենց պապաներին։ Եվ հենց երեխան վատ բան է անում, ասում են հորդ ես քաշել, հենց մի լավ բան ասում, վայ մամային է քաշել։ Եվ լավ, անդրադառնանք կանանց վերաբերող աշխարհի տարօրինակ օրենքներին։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Ֆլորիդա նահանգում կանանց արգել վածը կիրակի օրերին ձեռքով գովանց։ Գովազդ եմ էր եթերում, սերի։ Գովազդի ժամանակն է, երեխեք ջան, գովազդ գնանք, հետո էլի վարդելի արգելված օրենքներին, մեր անպայման կպատմի։ Գնացինք, անարգելք գովազդ շանթի եթերում։ Անդադարանք կանանց վերաբերվող աշխարհում տարօրինակ օրենքներին, օրինակ ԱՄՆ-ի Ֆլորիդա նահանգում կանանց արգելվում է կիրակի օրերը թռչել պարաշուտով։ Իսկ չհամստացած աղջիկներին չի կարելի երկել լողազգեստով, սահել առանց համարանիշերի սկեյտբորդով և կոտրել օրական 3-ից ավելի ափսե։ Այսինքն կարելի է 2 հատ ափսե կոտրել, բայց 3-ից չի կարելի, այո։ Միացյալ Նահանգների Միսսուրի նահանգի Սենթ Լուիս քաղաքում մերկ ինչպես նաև խալաթով կամ գիշերազգեստով կանանց արգելվում է փրկել հրդեհի ժամանակ։ Պետք է կարգին հագնված ես խալաթով և մերկ չի կարելի։ Միացյալ Նահանգների Կենտուկի նահանգում իգական սեռի ներկայացուցիչներին չի կարող լողազգեստով հայտնվել ճամփեզրին, եթե նրան չեն ուղեկցում երկու ոստիկան կամ եթե նա զինված չէ բահով, հա, այո, չի կարելի դից ամուսնու կարող է, եթե թիկնապահ է նախկին թիկնապահ է ամուսնու կարելի, բայց այդ օրենքը վերաբերվում է միայն այն կանանց, ովքեր կշռում են 40-ից պակաս կամ 90-ից ավել կիլոգրամ։
Այդ 90-69-ը չի մտնում։ Այս ապուշությունը ով ասի, աստված ջան։ Գիտականների երևի չգիտեմ։ Լավ, վերադառնանք տոնական նվերներին։ Տղամարդկանց մեծամասնությունը մարտի 8-ին նվեր չի անում կնոջը կամ սիրելիին, քանի որ գիտի, որ վերջինիս համար ամենակարևոր նվերն իր սերն է։ Չնայած իհարկե կնոջ համար ավելի նախընտրելի կներ է այդ սերը, այսպես ասած, իմաստավորվել որևէ նյութական բանով, ասենք, բացի ծաղկից, ասենք, մի հատ ծանրակը շիղ մի բան է սարում, լավ, բիլազուկ, այո, կամ բաղչալու Այո։ Փախլավա։ Կամ փախլավա։ Դե ժամանակ այդպեսի նվերներ էին, չէ՞ նվիրում ցերեկ։ Եթե դու չի փախլավա, այո։ Դե դա ինչ որ մտանիներ են, նա նկատի ունեմ, այդ փախչալու ասացի, եթե փախլավա իջեցի։ Հա, հա, լավ, փախլավա մի անգամ ուտելիքի հետ բար, հա։ Չէ, մինչդեռ կանայքի միշտ սպասում են այդ սիրո մասին վկայող նվերներին, մենք այս պահին կարող ենք տեսնել տեսանյութ, որը պատմում է թե աղջիկները ինչ են սիրում նվեր ստանալ Սերգեյ ջան։ Եվ ինչ չեն սիրում, գնացինք դիտենք միասին։ Մարտի 8-ին ամենացանկալին դե քանի որ գարուն շատ եմ սիրում, ծաղիկ եմ շատ սիրում։ Միայն ծաղիկներ, այո, ցանկացած նվեր տեղին կլինի այս տոնին։ Գանանային ծաղիկներ է, տոնս ճանապարհից։ Ոսկե շղթա։ Ծաղիկներ։ Ծաղիկներ։ Ոչ թե նվերն է հենց կարևոր, այլ ուշադրությունը։ Ինչ էլ տան, եթե տալիս են սրտանց, եթե նվիրում են որ հաճույք պատճառեն դիմասինին, ուրեմն հաճելի։ Արդեն սիրում ես, արդեն նվեր ես դեպքում կարևոր չի։ Ծաղիկներ երևի։ Ծաղիկներ, ծաղիկներ։ Իհարկե ծաղիկները բնականաբար դա նույնպես միշտ ավանդույթի համաձայն են։ Ծաղիկներ, փուչիկներ, բացիկներ։ Մոծանելիք պետք չի։ Մեզ խալո ծանելիք են նվիրում, չիմանալով ճաշակը։ Ծանելիքը, որը որ ընդհանրապես հետաքրքիր չի նվեր ստանալու։ Ինձ համար փափուկ խաղալիքները։ Փափուկ խաղալիք։ Բացիկ, ասենք, տենց բաներ իմ կարծիքով անիմաստ են։ Այսպեսի տարատեսակ կարծիքներ են։ Փափուկալի չեն ուզում ստանան։ Իհարկե, որովհետև այդ փափուկալը հետո չգիտես ինչ անես։ Ստիպած նվիրում ես մեկ այլ բալիկի կամ գուցե մանկատուն կարելի է ուղարկել եւ օգտակար լինել։ Սանկության դեպքում մի բան կարելի անել փափուկալի։ Լավ, այս պահին հիշենք մեր հաղորդման հովանավորին։ Մեր հաղորդման հովանավորն է իմ անտանեկան բժշկական կենտրոնը, որտեղ հաշված րոպեների ընթացքում իրականացվում է բոլոր օրգանների համակարգչային ախտորոշում, որով այնի 4D սոնոգրաֆիա։ Գործում է Express Laboratories Վահանաձև Գերդի ստուգումը, Ողնաշար զննումը եւ 4-ից 14 տարեկան երեխաների ճիճվակրության ստուգումը անվճար է։ Անվճար է նաեւ բժշկական խորհրդատվությունը։ Իմ բժշկական կենտրոն հասցեն Մաշտոցի 33 կոտորակ 1 հեռախոս 50 80 50։ Աֆրես Սերգեյ ջան, չորս տանն։ Գանանը սրվում են սրտանոթային համակարգի հիվանդությունները։ Բայց ելի կան դրա համար, որ ասեն նվերները մի ամսյակը ապրիլի 7-ը մարտուտը հիշեք, որ գանանը սրվում է սրտանոթային տղամարդկանց մոտ սրտային կաթված։ Այո, տղամարդկանց մոտ սրվում է սրտանոթային պրոբլեմները։ Ոչինչ։ Այդ է պատճառը, որ տարվա այս եղանակին հիպերտոնիկ խնդիրներ ունեցողները գարնանը պետք է առավել զգուշորեն լինեն, որպեսզի ճնշման տատանումները դառնան ավելի հազվադեպ, հարկավոր է հետևել որոշակի կանոնների։ Օրինակ, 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 ցածր ճնշման դեպքում չի թողում խոսել։ Սերգեյ ջան, խնդրեմ, մի հատ ասա տեսնեմ, դոկտոր Սերգեյ։ Ենք մենք դա բայց եթե դուք պրոբլեմներ ունեք, ապա այդ օրը մի քիչ ստի նագրուսկա, այսպես ասած, մի ծանրաբեռնեք, այո, սիտը, մի քիչ ավելի շատ դիվան շեք։ Այո, շատերը ասում են, չէ, պետք է այսպես մարզվել եւ այլ ակտիվ է մարզումներ կարելի անել միայն նրանց, ովքեր ու պրոբլեմներ չունեն։ Իսկ ավելի գրագետ ցածր ճնշման դեպքում պետք է բարբերաբար քաղցրավենիքի օգտագործել։ Ցանկալի է ցածր հյուղանականությամբ եւ առանց կրեմների, պետք է նաեւ շատ հեղուկ օգտագործել։ Եթե ասեմ բանջարեղեն կերեք, մաման կդի ծաղեք, որ դեր բանջարեղեն չկա, բայց դի համենայնիվս այն ինչ որ կա, հա, ինչ որ վաճառում են, դրանից մի քիչ ավելի շատ օգտվեք եւ խուսափեք ալկոհոլից եւ յուղոտ սնունդից։ Իսկ բարձր ճնշման դեպքում պետք է նվազեցնել աղի օգտագործումը, ֆիզիկապես ակտիվ լինել, խուսափել ստրեսներից, սահմանափակել նաեւ հեղուկների գործածումը։ Մի խոսքով, սիրելիներս, ապրելը շատ դժվար է, ինչպես տեսնում եք, դրա համար անցնենք առողջության թեման, շարունակենք մեր օրվա դեղատոմսի հետ, եթե կարելի է, այո։
Վերջին շրջանում հիվանդությունների մեծ մասը ուղղակիորեն կապված է կամ նյարդային խնդիրների հետ եւ կամ էլ վահանազերկ կեղձի ֆունկցիայի խանգարումների հետ։ Ի դեպ, վերջինիս արդյունք է նաեւ համարվում հիպերթիրեոզը, որի մանրամասները կպարզենք էնդոկրինոլոգ Աննա Վարդանյանի հետ։ Բարի լիս։ Բարի լիս։ Նախ հասկանանք ինչ է նշանակում հիպերթիրեոզ։ Հիպերթիրեոզը դա վահանաձև գեղձի գեր ֆունկցիան է, որը պայմանավորված է թիրեոիդ հորմոնների գեր արտադրությամբ, երբ արտադրվում են հորմոնները չափից ավելի, յոդ սինթեզող հորմոնները։ Եվ որոնք են պատճառները։ Հիմնական պատճառները դա ստրեսներն է իհարկե, մյուս աուտոիմուն հիվանդությունները եւ ժառանգական նախատրամադրվածությունը։ Ինչպես է արտահայտվում։ Արտահայտվելը առաջին նախ կանգատը, որը պետք է ուշադրություն դարձնել, դա արագասրտությունն է, այսինքն այնքան արագ է սրտի աշխատանքը, որ քնի ժամանակ էլ չի դադարում։ Մյուսը քաշի կորուստը, չնայած հիվանդի դավախորժակի, շատ արագ նկատվում է քաշի կորուստ։ Մկանային ծավալը պակասում է, ճարպային շերտը վերանում է եւ դրա հաշվին նաեւ հիվանդ ունենում է մկանային թուլություն։ Նաև փորթուլություն, զարկերական ճնշման բարձրացում։ Իհարկե, այսպիսի հիվանդները շատ հաճախ գտնվում եւ բուժվում են սրտաբանական եւ գաստրոէնտերոլոգիական բաժանմունքներում, բայց այնինչ պետք է դրվի ճիշտ դիագնոզը այս հիվանդության, որը պետք է եւ նշանակվի համապատասխան իհարկե ճիշտ բուժում։ Նաև ակնակապիչները դուրս պրծած են, լույսից վախենում է, հայացքը շատ վախեցած է եւ լարված է։ Այս բոլոր բնութագրերով իհարկե ձեռքերի դողը շատ արտահայտված, կարելի է բնութագրել այս հիվանդին ելնելով արտաքին այս կլինիկական տվյալներից։ Իսկ հանդերձ կեղզի շրջանում ինչ-որ արտաքին փոփոխություններ նկատվում են։ Այո, նկատվում է սոնոգրաֆիկ հետազոտությունով, վահանաձև կեղզը մեծացած է, իհարկե արյուն հոսքն է ուժեղացած եւ նկատվում է նաեւ անոթային աղմուկ սոնոգրաֆիկ պատկերով։ Որ տարիքում է հատկապես պետք զգուշանալ ու լինել հետը։ Շատ հաճախ 20-ից 40 տարեկան տարիքում կանանց մոտ է շատ հաճախ հանդիպում այս հիվանդությունը եւ պետք է անհրաժեշտ է գան ստուգվեն։ Եվ նորմալում մենք ինչ կարող ենք անել մեր սննդակարգում, մեր կենցաղավարության մեջ, որպեսզի այս խնդրին չբախվենք։ Ցանկալի է օգտագործել բարձր կալորիականության սնունդ, քանի որ նյութափոխունակությունը արագացած է, նաև վիտամիններ, միներալներ, կալցիումի պրեպարատ։ Իսկ արդյոք յոթով հարուստ սնունդը տվյալ դեպքում հակացուցված է, որովհետև յոդի քանակը ավելցուկ է դառնում։ Ցանկալի չի, ցանկալի իհարկե ճիշտ բժշկի ցուցումով նշանակվի հորմոնոթերապիան։ Եվ բուժման եղանակը դեղորայքային է։ Այո, դեղորայքային, երբ դեղորայքային բուժումը ընդունում է հիվանդը, մի քանի ամիս անցնում է, պետք է անպայման վահանաձև գեղձը նկարել, եթե չափսերը չի փոքրանում, մեծացած է, արդեն անհրաժեշտ է նաև վիրաբուժ էնդոկրինոլոգի խորհրդատվությունը այս դեպքում։ Շնորհակալություն նոր խորհուրդներով ու դեղատոմսերով կհանդիպենք քիչ անց։ Ահա վահանագեղձից անցնենք կանանց, այո, դիտեք որ Եվրոպայում 15-րդ դարից շատ ընդունված էր, շատ գեղեցիկ կանայք էին համարվում կուզ կանայք, այսինքն ոչ թե որ ուղիղ են քայլում, այլ մի փոքր կուզ ունեին։ Բացի այդ գեղեցկու էր համարվում ցանկացած կին, ով ուներ կլոր գունատ դեմք, լայն ու բարձր ճակատ, ինչպես նաև սափրած հոնքեր։ Մեր օրերում գեղեցկության չափանիշները բարեբախտաբար մի փոքր փոխվել են, այո։ Այլ են կնոջ սահմանադրական իրավունքները նաև, բայց օրինակ Շվեյցարիայի կանայք ընտրական իրավունք ունեն ստացել են միայն 1971 թվականին, պատկերացնում եք սիրելներս, իսկ մեզ մոտ 1918 թվականին կանայք արդեն ընդելու հնարավորություն ունեն։ Ոչ, բոլոր հարցերում։ Բոլոր հարցերում, լավ։ Իսկ ճապոնական կաբուկի թատրոնը, որտեղ խաղալու իրավունք ունեն միայն տղամարդիկ, 17-րդ դարում հիմնադրել է կինը։ Բա, իսկ սկզբում բոլոր դերերը, այդ թվում նաև տղամարդկային, խաղում էին կանայք, ավելի ուշ երկրի իշխանություններն արգելեցին նրանց բեմ դուրս գալ, հայտարարելով, որ դա խեղաթյուրում է դարերով հաստատած ազգային ավանդույթները։ Ի դեպ, կոբուկի թատրոնում առ այսօր խաղում են մի միայն տղամարդիկ եւ խաղում են նաև կանաց դերերը։ Ահա, իսկ Սերգեյ Մոդիևս շատ լավ է ստացվում, այն ջեմիկի, իհարկե, ջեմիկեն էս խաղացել, որ ինչո՞ւ։ Ես կոբուկի թատրոնի հիմնադիրն եմ Հայաստանում, կարող ես ասել մի այդպիսի թատրոն, ինչու՞ չէ։ Ֆորմուլա 1 ավտոմրցույթներին կանայք միշտ էլ տղամարդկանց հետ մասնակցության հավասար իրավունքներ են ունեցել, որից մինչ օրս միայն 5 կին է օգտվել։ Բա դες մեկ արկելած բտուղը քաղցրալնում, բա։ Իսկ աշխարհի 20 ամենահարուստ կանայք իրենց կարողությունը ժառանգել են ամուսնուց կամ հորից։
Դա եւս հետաքրքիր է, այո, Մեծ Բրիտանիայի միջին հնարավորությունների տեր ամեն մի բնակչուհի ունի 19 զույգ կոշիկ, որից միայն 7-ն է կրում։ Մեր մեկ ի՞նչ ամ, դրանը գազովում նայեմ, հա։ Խոշին սենց սրբում են, նորից տեղն է դրում։ Ուսումնասիրությունները փաստում են, որ կանանց մեծամասնությունն ի վիճակի է գաղտնիք պահել միջինը 47 ժամ եւ 15 րոպե, ոչ ավելի։ Ես պատկերացնում եք այդ 47 ժամ եւ 15 րոպե ինչպիսի տվայտանքների մեջ է կինը, ասեմ չասեմ, հետո վերջը պայթում ասում ամեն ինչ։ Այո, իր կյանքի մոտ 1 տարին կինը տրամադրում է ինչ հակնել հարցի շուրջ մտորումներին։ Չէ, ընդհանրապես կնոջ մոտ այդպիսի օրեր կան, երբ որ նա չի մանում ինչ հագնել, բայց բացում է զգեստապարան ու նայում է։ Իսկ դրամարդը հագնելու բան չունեմ, ինչ հագնել։ Իսկ դրամարդը կարող է մի շապիկը հագնել անընդմեջ, միչև կինը չասի փոխի համոթը։ Այո, կինը տալիս է, ինչ որ տալիս է, այն էլ հագնում են։ Կյանքում երբևիցե տեսել եք, որ որևէ կին լողանալուց ասի՝ «Մարդ ջան, մի հատ բան կրծքալս բեր»։ Վարյան չինք, արդեն գիտի ինչ հագնելու, դրա ճաման իսկ դրամարդը կնիկ, մի հատ ռուսիկ մերակ եմ մրցել ու կնիկ Լամի ծավալվի։ Տղամարդիկ, իսկ դու գիտես, որ տղամարդիկ օրական 6 անգամ են խաբում, ինչը 2 անգամ ավելի շատ է քան կանանց շրջանում։ Դուք ավելի խաբլան եք։ Ոչ թե խաբում են, այլ ուղղակի երևակայության մեջ են մտնում։ Չէ, ուղղակի չեն ուզում խնդիրներ ունենալ, էլի ես մի անգամից ինչ որ տենց ավելի լավ է, այսպես գնոջը խնայելու համար է։ Սերգեյ, ինչ լավ է, որ մի քիչ խելք հավաքեք եւ ավելի չխաբեք եւ գնաց ավելի լավ։ Այս տարիքում խելք հավաքել այնքան է լավ բան չի վարթի։ Արդեն ուշ է, ես կարծում եմ։ Առաջին անգամ բարձրակրկունները սկսել են հագնել տղամարդիկ 1600-ական թվականներին Եվրոպայում։ Դից ես կասեի Փարիզում, որովհետև Փարիզում գոյություն չուներ կոյուղի, երբ որ մարդիկ իրենց ասես ասած ամեն ինչը թափում էին պատուանից ներքև, նաև խոտ էին փռում, կրունկները պետք է բարձր լինեին, որպեսզի մարդիկ չկեղտոտվեն, եւ այդպես գոյացան բարձրագույն կոշիկները։ Իսկ անեկ լալիս են տարեկան 30-ից 64 անգամ, ինչտեր տղամարդիկ դառնում են 6-ից 17 անգամ։ Բա, եկան է կանանց համար դացել ինչ կա։ Երբ որ սերիալ են նայում, զարմանալի բան է, բացասական եւ դրական էմոցիաները միևնույնն է լաց են դրում։ Ահա, իսկ եթե դուք մի քիչ շատ ավելի լաց եք, ավելի երկար կապրեք սերիալը։ Թողնում եք, որ լաց են։ Հենց որ լաց եք, տղամարդ ես, ամոթա հող, փոքր ժամանակվեց երեքը լացում ասում, տղա ես, ամոթա լացել։ Լավ, այս պահին կարող ես դու մի փոքր դուզվել լաց, իսկ այս միջոցով մենք իմանանք օգտակարության եւ վնասակար գողմերի մասին։ Արտաս, մի Եթե մեր մայրիկների համար ծննդաբերությունն ամենահաճելի սթրեսն էր, ապա մեզ համար արտասվելու առաջին առիթը։ Հետո արդեն իրական կյանքում լաց լինելու այլ պատճառներ էլ պիտի ունենայինք, բայց արցունքները ծնվում են նաև երջանկությունից, դրանցից երբեմն ամաչում են, դրանք ոմանք զենք են դարձնում, ավելի հաճախ կանայք։ Պետով Սերգեյ Տղամարդուն տխրելու եւ տխրությունը արտահայտելու իրավունքից լաց լինելով, թե տղամարդը թե կինը, որևէ մեկի իրավունքը չի ոտնահարում։ Դա տղամարդուն ինձ թվում է վայել չի, որ ասենք ինքը հուզվի, բան, դա հիմնականում աղջիկներին է բնորոշ, ընդ էլ, բայց ներս գցեն էլ ճիշտ չի ամենայն դեպս։ Համարում եմ, որ ճիշտ են դասերակում, իսկ հետագայում արդեն արտասվելին թե չարտասվել, տղամարդը արդեն ինքը պետքա զգա։ Ես ընդհանրապես ուրախությունից եմ շատ հզվում։ Հասարակության մոտ ես լաց եմ եղել, այդ ինչ որ այդպես ամոթ բան չի։ Չեմ սիրում ուրիշների մոտ արտասվել։ Չգրված օրենքով մարդկության ուժեղ հատվածը ինչ որ չափով զրկված է արտասվելու իրավունքից։ Սա ապացուցում է անգամ վիճակագրությունը։ Անառիթ կամ առիթով ամսական 2-ից 3 անգամ լալիս է կանանց 74, տղամարդկանց 20%-ը։ Չափահաս տղամարդիկ 7 անգամ ավելի քիչ են լալիս եւ նույնքան անգամ հաճախ են տարապում սթրեսներից, քան կանայք։ Ցավից լալիս է կանանց 36, տղամարդկանց 25%-ը։ Սիրուց արտասվում է կանանց 41, տղամարդկանց 22%-ը։ Ինչքան շատ են մեր ինսուլտները, ինֆարկտները, եթե մենք վերցնում ենք կին տղամարդ հարաբերությունները, ապա տղամարդկանց մոտ ավելի շատ։ Նույնիսկ Սպարտայում համարում էր, երբ որ տղամարդը լաց է լինում, դա առնականության նշան է։ ԱՄՆ, Նեպալ, Գերմանիա, ամենալալկան ազգերի լավագույն երյակը։ Իսկ չինացիներն օրինակ, ինչպես ասում են, ամուր կսեղմեն ատամները, բայց չեն արտասվի։ Իմ սեղանի վրա դրած է ձեռուցիկը։ Դա իմ միակ աշխատանքային գործիքն է, ոնց որ ես եմ կատականում, որովհետև հոգեբանի մոտ, երբ որ մարդ լաց է լինում, դա շատ հետաքրքիր պահ է։ Եթե մենք լաց ենք լինում մեզ հասկացողի մոտ,
մենք այդ լաց լինելուց բավարարվում ենք։ Եթե մենք լաց ենք լինում եւ այդքան կամ հասկացող չի մարդը կամ նա գնահատական տվող է, մենք դրանից էլ ավելի կարող ենք լարվել։ Որ ճիշտ չեղավ, որ ուրիշին չպատմի, Պարզվում է, արդյունքի քիմիական բաղադրությունն ուղղակիորեն կապված է նրա հետ, թե ինչու է այն առաջանում՝ տխրությունից թե օրինակ սոխմակներուց։ Բարի բուն իմաստով ԱՄՆ աղի արդյունքները մենք թափում ենք տխուր ժամանակ։ Փոխարկավորության ժամանակ շատ հաճախ ասում են՝ «Մի լացի, դե լավ, պահի քեզ, զսպի քեզ»։ Տեսեք։ Եվ դա կապ չունի ու մեն ասում, դե սովորաբար կանանց են ասում, բայց դա ճիշտ չի։ Մարդը պետք է, նա պետք է հասկանա մարդը, որ ինչքան, որ նա գիտի տխրել, ճիշտ այդքան նա պետք է իմանա ուրախանալ։ Արցունքները ոչ միայն մանրեասպան են, այլև նպաստում են սթրեսի հորմոնի կորտիզոլի նվազմանը, հատկապես երբ մենք արտասվելու ընթացքում խորը շունչ ենք քաշում։ Արտասվելուց աչքը ուղղակի խոնավանում է, որը երբ որ լինում է խանգարված, կարող է հանգեցնել եղջերաթաղանթի փոփոխությունների։ Արցունք 10 վայրկյանից ավել պետք է մնա աչքի մակերեսին, որպեսզի ապահովի աչքի մակերեսի խոնավությունը։ Կան ուղղակի շատ լաց կան մարդիկ, որոնք պետք է արդեն դիմեն համապատասխան մասնագետի, որովհետև շատ լաց լինելու արդյունքում նրա տեսողությունը կարող է վատանա։ Այն աղերը, որը դուրս են գալիս արդյունքներով, իրանք վնաս են տալիս թե աչքերին, թե աչքերի կողքը եղած ամենանուրբ մաշկին, հասկանում եք, այդ տեսեք ամեն ինչի մեջ կա հրաչափը։ Ոմանք լաց կան են, մյուսներն էլ ուղղակի չեն կարողանում արտասվել։ Այսպես կոչված չոր աչքի սինդրոմով տարապում է 55-ից բարձր մարդկանց շուրջ 20%-ը։ Եղջերաթաղանթը չորանում է, հա, ազդակը գնում է եւ արցունքակեղծը արտադրվում է հաջորդ պորցիա արցունքը։ Ինձաների կրելու դեպքում այդ ազդակը ավելի ուշ է գնում, իհարկե հիվանդը կամ անձը չի այդպես կանգատվում, բայց իրականում աչքի չորությունը առաջանում է։ Որ համակարգչի առաջա աշխատանքը օթորակիչներին միացրած, անձը աշխատելից նայում է լարված համակարգչին, մոռանում է թարթել, կոպիտ ասած, լավ, դրան էլ գումարվում այդ օթի հոսանքը, որը ավելի չորացնում է աչքը։ Դերևս հին սլավոնները հատկապես կնոջ արցունքներին գերբնական ուժ էին վերագրում։ Նրանք կարծում էին, թե կնոջ արցունքներն ունակ են ապաքինելու վերքերը, և սլավոնոհիները հավաքում էին դրանք հատուկանոթների մեջ ու խառնում այն վարդաջրով։ Բայց որքան էլ թանկ լինեն արցունքները, դրանք հաճելի են միայն, երբ ուրախությունից են ծնվում, անակնկալ նվերներից ու անակնկալ հանդիպումներից։ Նելի Մովսիսյան, Արթուր Մկրտչյան, Առավոտը Շանթում։ Սերգեյ, դուք ինչպես են դերասանները արտասվում բեմում, այ քեզ հետ եղել է։ Այո, ավելի զզվելի process չկա ինձ համար, երբ որ դերասանը բեմարաշին կանգնած սկսում է ասենք աչքերից հոսալ, քթից, նույնպես որովհետև դա քթարտադրության եւ աչքերի այդ հոսքը նույն բանն է, ինչպես կարելի է բեմում արտասվել, ասենք տենց։ Կարելի է աչքերը մի փոքր թրջել, որպեսզի հանդիսատեսը հասկանա, որ դու ասենք հուզված ես, բայց երբ որ այսպես սկսում է հոսել, դա շատ տհաճ է, իսկ մեր շատերը մանավանդ երիտասարդ դերասանները կարծում են, որ դա ինչ որ մի եսին, մի դերասանի վարպետություն է, կամ ասեմ, եւ չարաշահում են այդ պրոմը, միշտ այսպես ասենք։ Ինչևէ, եթե արտասվել, ապա միայն երջանկության համար, այս բան մեր եթերում կարճ է։ Եվ չափավոր արտասվել, այ քեզ բան։ Իսկ դուք գիտեք, որ Ճապոնիայում ավելիքան 400 տարի անցկացվում է նորածինների նվիրված փառատոն։ Որի գլխավոր նպատակը երեխաների լացն է, մինչև 1 տարեկան փոքրերին սումոիսները ձեռքերի վրա բարձրացնում են վերև ու սկսում են ծամածրություններ անել, թափահարել այն։ Թափարում մինչև խեղճ երեխան լաց, ո՞նը գիտի անելու բան է։ Փառատոն ունի նաև դատավորում, գործն է ուշադիր հետևել նորածիններին ու որոշել, թե նրանցից ով է ավելի աղմկոտ լացում։ Ով է ավելի լավ լաց Ես առաջակում ուղակ երեխին չեմ կտել, միանգամից կլացեցի, որ ես ինչ են թափվել, չեմ հասկանում։ Այդ փառատոնին ամեն տարի մեծ թվով նորածիններ են մասնակցում,
քանի որ ըստ ճապոնական հավատալիքների արցունքները երեխային օգտում են պաշտպանվել չար ուժերից։ Իսկ եթե երեխան մի լավ լաց լինի մանուկ հասակում, ապա չար ոգիներն էլ երբեք չեն մոտենա նրան եւ հետագա կյանքի ընթացքում նա կապրի հանգիստ իհարկե ու երջանիկ։ Մենք հայերս ուղակի յոլայ են գնում մի հատ հայրական ապտակով մի հատ թարշը։ Լացմա դա երեխայի համար ենք անում երբ։ Աշխարհի այլ փառատոնների մասին է պատմում մեր հաջորդ տեսանյութը։ Ապա Արև, ծաղկունք, գույներ ու զարթոնք գարնանային ամենահիասքանչ փառատոնների մասին հաջորդիվ։ Հոլի, գույների փառատոն կամ բենգալյան ամանոր Հնդկաստանում։ Գունագեղ այս տոնը խորհրդանշում է գարնանամուտը, ինչպես նաև բարու հաղթանակը չարի նկատմամբ։ Ավելի քան 2000 տարի առաջ սկիզբ առած հնդկական այս տոնակատարությունը որոշ լեգենդների համաձայն սերտորեն կապված է Քրիշնա աստծո հետ։ Հոլին նշվում է փետրվարի վերջին և մարտի սկզբի նորալուսնի ժամանակ։ Փառատոնի ընթացքում մարդիկ իրար ջրում են գունավոր ջրերով, շաղ տալիս գույնս գուն փոշիներ և ծաղկաթերթեր։ Հոլի փառատոնի համար պատրաստված բոլոր գունագեղ փոշիներն իրականում պատրաստված են բուժիչ խոտաբույսերից, որոնցով էլ մարդիկ օծում են միմյանց, այդպիսով կանխում գարնանը սրացող հիվանդությունները։ Հոլիի ժամանակ ընդունված է կոլորիտային զգեստներ կրել, հագնվել հնարավորինս պարզ ու համեստ և միշտ շփտալ։ Հոլին առավել հետաքրքիր ու յուրահատուկ է նշվում հատկապես հնդկական բարսանա կոչվող վայրում։ Ուրախ և սպասված ընտանեկան տոն 1.5 միլիարդ չինացների համար։ Գարնանամուտի փառատոն նույնն է թե ավանդական նոր տարի՝ Չունցեն։ Այս տարի այն մեկնարկեց փետրվարի 19-ից կտևի 1 ամիս։ Այս տարի չինացիները որպես ծաղկունքի խորհրդանիշ իրենց տներն ու փողոցները զարդարում են ծառերի ծաղկաշճուղերով։ Չինական որոշ քաղաքներում ընդունված է նաև սեղանին ձմերուկ դնել, որի կարմիր քաղցր միջուկը հաջողության խորհրդանիշ է գալիք տարում։ Գարնանամուտի փառատոնը, որն էլ հենց խորհրդանշում է գալիք տարվա սկիզբը, հարազատների մերձեցման կարևորագույն տոներից է Չինաստանում։ Բոլոր ծայրերից մարդիկ վերադառնում են իրենց հայրենի բնակավայրերը, միանում իրենց ընտանիքներին։ Մտերիմները պարտադիր կերպով փոխանակվում են նվերներով, իսկ տան փոքրերին ավանդույթի համաձայն հանձնում են որոշակի գումարով խոմբաո, կարմիր ծրարներ, որպես օրհնանք և պաշտպանություն։ Տոնական գույնը կարմիրն է, այն բարեկեցություն, հաջողություն, հարստություն է խորհրդանշում, պաշտպանում է երևակայական չարհրեշից, այդ պատճառով ամենուր վառվում են կարմիր լապտերներ։ Հասարակական վայրերում ցուցադրվում են բեմականացված պարեր, կազմակերպվում ուրախ շքերթներ։ Հանամի, բառացիորեն ծաղիկների դիտում, սակուրայի ծաղկման և դրանով հիանալու տոնն է Ճապոնիայում։ Ծակող արևի երկրի ամենագեղեցիկ իրադարձություններից մեկն է, որը մեկնարկում է մարտ ամսվա վերջին, սակուրայի ծաղկման օրերին։ Ճապոնիայում այս տոնը համընդհանուր բնույթ է կրում, այն պետական նշանակություն ունեցող իրադարձություն է։ Այս ընթացքում մարտի կազմակերպում են խմբակային պիկնիկներ, հիանալու բնության չքնաղ ծաղկունքով։ Ճապոնիայի խորհրդանիշ սակուրան ունի մոտ 16 տեսակ և ավելի քան 400 ենթատեսակ, որոնց ծաղիկների անկրկնելի գեղեցկությամբ հիանալու ընթացքը շատ կարճատև է։ Բավական է անձրև և քամի, և նուրբ ծաղիկները նույնիսկ չբացված անմիջապես կարող են թափվել։ Այդ իսկ պատճառով սակուրան անզուգական Ճապոնիայում ասոցացվում է անցողի գեղեցկության, երիտասարդության ու սիրո հետ։ Ահա այսպիսի գարնանային փառատոններ։ Դե լավ, սիրելիներս, փառատոններից անցնենք մեր հյուրերի։ Այո, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք մինչ օրս Հայաստանում ամենաակտիվ, ամենաստեղծագործական և ամենահամերգային գործունեություն վարող կոլեկտիվներից մեկին՝ Հայաստանի Հանրապետության Պարարվեստի Բարեկամություն Պետական Անսամբլի Եղարվեստական ղեկավարի օգնական Հրաչյա Բադալյանն է մեր հյուրը և իհարկե նույն անսամբլի մենապարող փորձավար Անահիտ Բադալյանը։ Բարի առավոտ, բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ Անահիտի տոնի կապակցությամբ։ Շնորհակալ եմ շատ։ Միանում եմ շնորհակալություն Վարդուհին։ Վարդուհին դամաչյանը միանգամից առաջինն է ասում, որ ես չհասցնեմ։ Հա, ես էլ կասեի, ես ոչ էի ասում։ Լա, ինձ միշտ հետաքրքրել է, ես միշտ լսել եմ այդ անսամբլի մասին, բարեկամություն անսամբլ, բարեկամություն անսամբլ, ինձ հետ այդ տարին ասոցիացվում է խորհրդային միության հետ։ Միանգամից պատկերացնում ես տարբեր ազգերի պարեր, լեզգին կա և այլն և այլն, դա այդպիսի բան կա, հա՞։ Շատ ճիշտ է, Սերգեյ ջան, որովհետև մեր խումբը ստեղծվեց 87 թվականին, 1900, դե այն ժամանակ արդեն վաստակավոր կոլեկտիվ Թաթուլ Ալթունյանի երգի պարի պետական անսամբլը կար, մեր պարի պետական անսամբլը կար վաստակավոր շատ ճանաչված, և երրորդ պետական նման ազգային խումբ բացելը իմաստ չուներ։
Դրամար մեր գեղարվեստական ղեկավարը, ժողովրդական արտիստ Նորայր Մերագյանը, որոշեց այնպիսի մի կոլեկտիվ հավաքի, որ խորեոգրաֆիկ անունն էլ հենց հնարավորի լայն հնարավորություն է տալիս, որպեսզի մենք մեր ռեպերտուարում ծրագրում ունենանք տարբեր ազգի պարեր, այն ժամանակ Խորհրդային Միություն էր, 15 հանրապետության պարեր, գումարած աշխարհի ժողովուրդների թե ֆոլկլոր, թե ժամանակակից և իհարկե հիմքը դասականի վրա էր, և ինձ թվում է ստացվեց էլի, այսօր արդեն 28 տարի, այս տարի մեր 28-րդ համերգաշրջանի բացումն էր, մի ամիս առաջ, այո, մենք առաջին օրվանից միասին հիմնադրեցինք ու... Եվ բացի դրանից մեր ընտանիքի հիմքն էլ դրվեց, այո, 28 տարի առաջ, այո, և ինչպես ստացվեց, այդ Երևյան այդ պարում էր, պարին սիրահարվեց հրաչ, այո։ Չէ, ես գնացի պարի պետական անսամբլում էինք մենք պարում, են ժամանակ, դեռ չկար բարեկամությունը։ Հետո տեղափոխվեցինք բարեկամությունը։ Ես ծառայությունից վերադարձա ու բացվեց պետական բարեկամություն անսամբլը, միասին տեղափոխվեցինք այնտեղ, սկզբնական շրջանում ասեմ, որ նենց հատուկ ինչ-որ ուշադրություն բան, հետո որ սկսվեց փորձնական այդ շրջանը, փորձաշրջանը, դե անոն մի քիչ հայ նման չէր էլի, սենց հիմա մի քիչ սենցնում, դե ես էլ բանակիս նոր է վերադարձել, աչկիս է, մենակ հայ սև աչկունք բանը, տենց հետո պարզվեց, որ չէ, ինքը լավել հայա ու սասունցում է, շեց ու թոր բան սենց։ Վարձ չեն են մասնագրությամ զբաղվել ընտանիքում երկուսով, համ բեմում եք միասին, համ ընտանիքում, տարաձայնությունների ինչպես է կարպանում, համշրջագայությունների, չեք հոգ ժամանակը չէ, օրվա և կյանքի, չէ, բավական հետաքրքիր է, ասենք միասին լինելը, իհարկե գալիս է մի պահ, որ ուզում ես իրարից էլ հանգստանալ, բայց դա շատ քիչ ժամանակը հատված է, ունենք ընդհանուր քննարկելու նյութեր, բայց ինչքան կարելի ամուսնել մի բան քննարկելու, անընդ մեջ կարելի է, անընդ մեջ կարելի է, մենք մի քիչ տարբեր ենք էլի խառնվածքով, ինքը ավելի հանգիստ է, ավելի մի քիչ անհանգիստ, հա, զանգակ բամբակն է, տեղ կա, իսկ որ տարաձայնություններ եք ունենում և բեմում հանդիպում եք ներկացման ժամանակ կամ պարելի ընթացքում, դա խանգարում է որոշ չափով, թե դա աշխատանք է, դա անջատում եք կյանքից։ Նախ ասենք մենք ենքան տարբեր ենք եղել, ասենք ժանրային առումով, դա չէ ավելի ժողովրդական պարող է, իմ ուղղվածությունը ավելի դասական է եղել, մեր ամբողջ կենսագրության ժամանակ երևի մենք մեկ անգամ հազիվ մի զուգապար պարած լինենք միասին, միշտ տարբեր։ Զուգապարը կյանքում եք պարում ավում։ Այո, հավեր զուգապար եք պարում։ Դա այդ արգիր է, երբ որ այսպես զույքեր են հանդիպում և երբ որ համաշխատում են, համսողում են, իրատ նմանվում են, չէ ես գում ես, ասենք նմար են իրատ նմանվում են, բայց ես դեպքում այդ կանել ոչ, ես նմանություն գտնում եմ, երկու աչքներ են, երկու ես նմանություն գտնում եմ, հիմնականում աղջիկներին տրված է, որպեսի ես աշխատեմ նրանց հետ և դասական պար եմ դասավանդում։ Եթ դուք եք որոշ է այդպես։ Ոչ, մեր գեղարվեստական ղեկավարն է այդպես որոշել, իհարկե տղաների հետ էլ եմ աշխատում, այնպես չի, որ միայն աղջիկների հետ, այնտեղ կան զուգապարեր են լինում, որոնց հետ աշխատում եմ, լավ երիտասարդություն ունենք, ես աշխատում եմ իմ գիտելիքները անմնացորդ իհարկե նվիրել, որովհետև դրանից գերագույն հաճույք, երբ որ կարողանում ես տալ և փոխանցել և ստանալ, դրանից գերագույն հաճույք, հմտություններ կան, որոնց պիտի տիրապետես ու երբ որ տիրապետում ես, դրանից գերագույն հաճույք չկա աշխատանքում։ Իրականում նախկինում պարողները հիմնականում մեկ ոճի են տիրապետում, հիմա կարծես բազմաժանր է, այո, բալետի պարողը կարող է նաև հիպ-հոփի գնալ, լատին ամերիկյան պարողը նաև կարող է ինչու չէ նաև բրեքդանսի ժողովրդականի, ձեր կոլեկտիվում որոշակի չափով փոխվեց այդ կարծրատիպը, որ միայն բալետի կամ ազգային պարերի, թե ամեն ինչ է պարողը։ Իսկզբանե մեր մոտ շատ բազմա ոճ էր, այնպես չէ, որ միայն դասականի վրա էր հիմնված անսամբլը, և գալիս էին ասենք մարդիկ, նույնիսկ ժողովրդական կրթություն ունեցողներ մտնում էին անսամբլ, նույնիսկ առանց կրթության, այսինքն ոչ դիպլոմով կրթություն, ստացած գիտելիքներ, բայց ոչ դիպլոմով, և
հասնում էին աշխատանքի շնորհիվ, իհարկե, մեր շատ պահանջկոտ է Մեհրաբյանը եւ իր այդ պահանջկոտության շնորհիվ էլ։ Այո, աշխատանքի շնորհիվ, դիսցիպլինայի շնորհիվ, ամենօրյա քրտնաջան աշխատանքի, փոխադարձ հարգանքի եւ ամենակարևորը պետքա սիրես։ Կյանքում էլ այդպես։ Փոխադարձ ծեր հարգանք եթե եղավ, ուրեմն ամեն ինչ նորմալ կլինի նման։ Ուրեմն քանի ժամ եք աշխատում։ Աշխատում ենք 6-ից 8 ժամ։ Հիմնականում դե եթե համերքա լինում շաբաթ-կիրակի օրերն էլ նայած, այսինքն մեր ազատ գրաֆիկա էլի կոնկրետ գործարանի նման չի, որ առավոտ եկար երեկոյան գնացիր։ Նայած եթե համերք ունենք շաբաթ-կիրակի ենք։ Դա շատ դժվար է, ասենք կոլեկտիվը ես մանա, որ տարբեր մարդիկ են եւ ամեն մեկը ունեն նաեւ երկրորդ մասնագիտություն, հաստատ։ Ցավոք սրտի, ցավոք սրտի։ Դա փաստ է, հիմա ցավոք եթե ոչ, փաստ է։ Դե եթե չունեն այն ու ինչպես են ապրելու, ո՞նց է կարողանում, ասենք, դա համադրել, հավաքել, ասենք, նախկինում այնքան ճիշտ էր այդ հարցը դրված, երբ որ պարողին 20 տարի հետո ուղարկում էին թոշակի եւ մարդը ստանում էր իր թոշակը, իսկ հիմա չեն տալիս, ստիպված արդեն պիտի ընտրեն երկրորդ մասնագիտություն։ Այդ ընթացքում այսինքն պարողը թոշակ չի ստանում, ոչ, տարիքային արդեն պիտի, եթե նախկինում 38 տարեկանում ինքը գնաց թոշակի, ինքը ստանում էր արդեն այդ տարիքում իր թոշակը, հիմա չկա նման մի բան։ Իսկ ինչու, այսինքն դա աշխատանք չի համարվում, թե դե օրենքը այդպես փոխվեց, ես 13 տարի արդեն թոշակի եմ, բայց հենց մի 13 տարի պետք է ապրեմ։ Նորանալ թոշակի ապրելու համար ուրեմն ուրիշ մասնագիտություն էլ է պետք ունենալ։ Բայց ոնց թոշակ, այսինքն 38 տարեկանում ասում թոշակ։ Այո, այո։ Դե 20 տարի պրոֆեսիոնալ ստաժը Պարողների մոտ այնպես է։ Այն ժամանակ 20 տարի աշխատում էր ու ուղարկում էին արդեն թոշակի, կարող էր կողքից նորից աշխատել, դասավանդել, բան, որոշակի գումար կար, որ պետքա չանցնի։ Ինչքան է այդ թոշակը։ Հիմա չգիտեմ, ես չգիտեմ ինչքան է։ Ինչ են 40,000։ Մեծանանք, իմանանք երբ։ Ամենայնպես մեծ գումարներ չեն լինի։ Ֆիքստանայ է։ Դրա համար է դպարակ չեմ Սերգեյ ջան։ Լավ, այս տարին կարճատև գովադով ընդմիջենք, այնուտև կշարունակենք։ Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավիտոս գրիլի մեջ։ Ես խորոված բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կարողանանք համեղ ընդմիջում ձեզ համար։ Շատ հետաքրքիր է, երբ որ հին որևէ պար, այսինքն այն պարը, որ դու միշտ այդպես ես տեսած, նույն բերդ պարը, հա, ասենք ոնց է։ Պարում, պարում են, հետո իրար վրա են կանգնում, հետո մնում են մեջտեղ, տտվում են, առաջի անգամ դա երբ որ արվեց, երևի թե 60-ականներում են, բոլորը ուրախացան, ասեն, այո, ինչ հետաքրքիր լուծում է, բայց ոչ միայն այդպես են պարում, ինչ նորաձևություններ ձեզ մոտ կա, հա, կա, ասենք, որևէ պարեր, որոնք որ այդպես են պարում, իսկ հիմա դուք ինչ-որ փոխել եք եւ նոր էլեմենտներ եք ցրակ։ Դե փոխելը բաներ կա, որ ասինքն մեր ազգայինը, ֆոլկլորը, բերդպարը շատ լավ է, որ մերն է, ու ամբողջ աշխարհում որ պարում են, միշտ կրկրեմլում, որ հայերը գալիս էին դելեգացիան էլի իրար վրա պետքա բարձրանակ, ասենք իրանք էլ արդեն գիտեն, հայկական խումբ եկա, ուրեմն պետքա իրար վրա բարձրանան բերդ կանգնեն։ Մեր հենց հիմա մեր կոլեկտիվում նոր բեմադրություն է արվում, որի մասին որ շատ կարճ կուզենայի ասել, Արսեն Մեհրաբյանը, մեր շատ շնորհալի Շվեդիայի թագավորական բալետի մենապարող, առաջատար պարող, ինքը բեմադրություն ա մեզ մոտ Արշիլ Գորկուն, Ալան Հովանեսի երաժշտության տակ, երևի չգիտեմ, պետք էր ասել, չի ասել, մի քիչ ավելի գաղտնիք բացեցի փակագծերը, բայց ինքը նոր ոճի մեջ, ավելի շատ մոդեռն ոճի մեջ եւ հայկական էլեմենտներով, հայկական լրիվ նոր մտածելակերպով մեր մոտ չկա այդ դպրոցը, ցավոք սրտի։ Պետք է մեր տղերքը վերադառնան, այնտեղից մենք ունենք այսօր 40-ից ավել առաջատար պարողներ ամբողջ աշխարհում, որոնք որ դրսում են, որոնք որ այնտեղ համար 1 թիվ 1 պարողներն են ամբողջ ճանաչված տրուպաներում։ Հիմա իրանք ժամանակի ընթացքում ինձ թվում է կվերադառնան եւ իրենց հետ կբերեն այդ լավը, այդ նորը։ Հա, մենք աշխատում ենք օգտվելուց էլ միշտ մեր պարերն էլ, բոլոր օտար ազգի պարերը մենք հրավիրել ենք, բալետ խորեոգրաֆները եկել բեմադրել են, այսինքն բստրած բան չկա մեզ մոտ էլ։ Իհարկե խմբեր կան, որ պետքա պահեն մեր ազգայինը, ու շատ կարևոր է, մենք հայ ենք, մենք մեր ազգայինը պետքա իմանանք, հա, բայց աշխարհին ներկայանալու համար մենակ, ասենք, ազգայինը
պետք է կարողանաս իրանց հետ մշակույթի մեջ էլ այսօր ինչ որ աշխարհում կատարվում է, մենք աշխարհի մի մասնիկն ենք, պետք չի որ մենք մեզ առանձնացնենք, հա, մենք պետք է աշխատենք այդ նորությունը նորարությունն էլ ներմուծենք, լավը իհարկե, ես չեմ ասում, այնքան անիմաստ անհեթեթ բաներ կա, ուլտրամոդեռն բան, որ ասենք թաշտի մեջ ջուրը լցնում, ասում է դու չես հասկանում, սա ուլտրամոդեռն բան է, ասում դե կարող է ես չեմ հասկանում, երևի 100 տարի հետո կհասկանամ, բայց ամեն դեպքում մենք աշխատում ենք այդ լավ նորը բերենք, ներմուծենք, խառնենք մեր հայկականի հետ, որպեսզի շրջագայությունների ժամանակ այդ մարդկանց էլ հասանելի լինի։ Ասել ձեզ այդ բերդ պարը հիմա ասենք չինացիները 8 հարկ են կանգնում իրար վրա, դրանով ոչ մեկին չես զարմանում։ Իրանք փուճուր են, իրանք հեշտակա, իրանք հեշտ են, թեթև են, էլի։ Ու տվյալ պահին մենք այդ գործով ենք, մեր շատ էլի նոր լավ բեմադրություններ է անում մեր ղեկավարը։ Դրա մասին ես կուզեմ, մեր առիթ կլինի ինքը կպատմի, ես չեմ ուզում առաջին դնեմ, բայց ուզում ասեմ, այդ կարող ենք դիտել այդ համերգը նոր ներկայացումները։ Դա կլինի ամրանը։ Ամրանը կլինի, այո։ Ամբողջ մեր ազգի պատմությունն է լինելու։ Այո։ Այնպես որ դուք պետական պետականներով, այո, մշակույթի նախարարության աջակցությամբ իհարկե հաստատավոր կոլեկտիվ արդեն վաղուց։ Գիտեք, ինձ թվում է մենք ավելի շատ սպորտին ենք ուշադրություն դարձնում, քան պարին։ Ամենայն դեպս աշխարհին ներկայանալու համար նույն ասում եք Կրեմլի պալատում կամ ասեմ, ասենք շտանգա չես բարձրացնի, պետք է պարես, երկես պետքա այդպես ներկայանաս։ Սերգեյ ջան, ուրեմն ամբողջ աշխարհում ուր գնացել ենք մեր արտակարգ լիազոր դեսպաները, ելույթից հետո միշտ մոտեցել են, անցյալ տարի ամռանը մենք գտնվում ենք Ֆրանսիայում, շատ փայլուն ելույթներ ունեցել, Փարիզում, Մարսելիոն, բան, հետո այնտեղից միանգամից մեկնեցինք Իսրայել, որտեղ հայկական մշակույթի օրերն են, այ մեր պետության նվիրված 10-օրյակ էր։ Եվ բոլոր դեսպանները, որտեղ որ եղել ենք, մեր այնտեղի հոգևորական մեծերը միշտ ասել են, մենք այս անցյալ 20 անցած տարիների ընթացքում այն ինչ որ մենք ուզում էինք բացատրենք, ասենք մենք ով ենք, ինչ ազգ ենք, ինչ մշակույթ ունենք, դուք երկու ժամում այդ ամեն ինչ ապացուցեցիք։ Այսինքն դա ինչ որ հպարտության տեղիք էլ է տալիս, բայց ներկայանալու, այո, բայց հենց քո խոսքին եմ ուզում գալ, որ միայն սպորտով չի, որ սպորտը շատ կարևոր է, մենք էլ ենք հպարտանում, մերոնք որ բարձացնում են կամ ինչ որ երթերքը որ ծեծում են, հա, ասենք մեկին, հա, բոլորս հպարտանում ենք, բոլորս ուզվում ենք, բայց ուղղակի արվեստ ինքը մի քիչ ավելի թանկ հաճույք է, շատ, եթե նոր վերցնենք, ասենք մի պար բեմադրելու համար այդքան տարազներ պետքա զգեսներ կարգի, փորձեր արվի, հա, մարդը պրոպագանդում է եւ իհարկե փորձում ենք բարի միջոցով։ Ես միշտ ասեմ, շատ իդեպ է ուզում ասել, շնորհակալ եմ որ այսօր հրավիրեցիք մեր շատ սիրելի Շանթ հերոստա ընկերությունը, միշտ ես այդ հարցում ասենք որ Շանթ հերոստա ընկերությունը առաջին տեղում է միշտ, որովհետեւ մենք սաղ սպարում ենք, որովհետեւ սպարը երիտասարդը, ես համոզվում եմ սաղը սպարել եմ, ես ուրախ ժողովուրդ եմ։ Ուրախ կարող են, ինչքան երիտասարդ են։ Դեմ մոտեցիկ տարիքից հետաքրքիր որ ցանկացած մասնագիտության մեջ հիմնականում տղամարդիկ են ավելի երկար զբաղվում։ Հիմա օրինակ հրաչի 40 տարեկան ես, բայց դու պարում ես Հրաչ ջան։ Անահիտը արդեն կարծես չի պարում։ Ինչ անեմ։ Ձեր բացետա գալի։ Չէ, երբեմն դուրս է գալիս մի համարով թեկուս ներկայացումների ժամանակ կամ համերգների ժամանակ, ասում Հրաչ, արդեն այն տարիքն է, դու պետք է զգուշ լինես, ինձ համ չէ, ես պիտի դուրս գամ, հավատացմ, այդ մի համարով դուրս եմ գալիս, ես չեմ կարա բացատրեմ ուրիշ մասնագիտություն ունեցող մարդու, թե ես ինչեր եմ ապրում այդ մի համարը կատարել։ 6 տարեկանից ես գործի մեջ ենք, արդեն 40 կանի տարի է, 42 այս տարի 40-ը։ Ինչո՞ւ բան կուզեք, որ փոխվեր պարարվեստում, հա։ Ես կուզեի, որ ոչ թե փոխվեր, ուշադրությունը մեծանա։ Այո, ուշադրությունը մեծանա։ Չի մեծանա, հետո։ Դե չի մեծանա։ Լավ երիտասարդներ ունենք այսօր, շատ։ Մեր արդեն 3-րդ ցերունդ անսամբլի ու շատ մի քանի օր առաջ էլի մենք առիթ չենք փախցնում, էլի միշտ օգտվում ենք այդ առիթից, բանակի տոններ, հիմա մարտի 8-ի կապակցությամբ հավաքվեցինք, եւ պարեցինք, երան խմեցինք, լավ երիտասարդներ, շատ շնորհքով եւ իրենց դաստիարակությամբ, կուզենայի որ այդ երեխեքը մնան այստեղ, մնան, չգնան, այսինքն պայմանները այնպես լինի, որ իրանք չգնան գործից հետո ուրիշ տեղ ակումբներում պարեն կամ որտեղ առավոտը գալիս է կլասիկայի
աչկերին նայում ես, այդ երեխեն ոգնացավ, ոնց շաս են տալիս, ստուդիաներ ունեն, բան, այդ խլում է ժամանակը։ Իրականում նաև շատ ցավալի է, որ ասենք, եթե դրսից է գալի որևէ մի կոլեկտիվ, նույն Ռամեշվիլի, Սուխեշվիլի խումբը գալիս է, և տոմսերի արժեքը այնպիսի մի աստղաբաշխական գումարներ են, որ շատ ցավալի է, գոնե դրա կեսի չափը լիներ մեր հայկական պարային կոլեկտիվներում։ Ես իմ տոմսերը թանկացել եմ, վերջ, արդեն 3000 է, 96 թվից 2000-ը վերջում, հիմա 3000-ը արդեն վերջ։ Դե նրանք տարվա մեջ մի անգամ են գալիս։ Կարող են երևի նման գումարներ։ Չէ, հետո գիտեք, իրանք ամբողջ աշխարհում, իրանք շատ Հայկականը հիմա նայեք, այդ ամբողջը չէ ուզի, որ նորից վերադառնայինք այդ ֆինանսական բան դաշտը, բայց մենք պետական կոլեկտիվ ենք, մենք պետությանը վարձ ենք տալիս, որպեսզի պետության շենքում ելույթ հանդես, ասենք ելույթ ունենանք. Այդ հարցեր կա, որ պետական… Գոնե նման հարցեր է, չէ, պետական կոլեկտիվները, գոնե… Սուխիշվիլին գալիս է, թանկ տոմսա դալիս, թող թանկ էլ վճարի։ Բայց մենք մեր տան մեջ, մենք մեր փող ենք վճարում մեզ, ասենք, մորը փող ես տալի, որ ինքը հաց տաք ես, ուտես կամ քո տան մեջ ինչ-որ… Այդ այդ հարցերը պետք է կարգավորվի, իհարկե, կարգավորվի իհարկե այն ժամանակ, երբ որ բարի կամք լինի, ասենք… Մեր կոլեկցիոնում բարի կամություն է ու… Կկամենան, օրնակը կամենան… Բարի կամքը կդրսևորվի օրմը։ Այո, ուսով ենք, որ Մշակույթի նախարարությունից եւս մեզ դիտում են, շնորհավոր մենք նորի կապակցության։ Իրանք միշտ էլ, հա, չէ, միշտ էլ աջակցում են, խնդիրը դրա մասին չի, խնդիրը միշտ էլ հնարավորության սահմաններում, ախր մենակ մենք չենք։ Գիտեք, նախարարությունը չպիտի ձեզ աջակցի, նախարարությունը դա իր գործնա անում է, պետք է պայմաններ ստեղծի, որպեսզի ձեզ այն օր պետք է աջակցի, պետք է աջակցի, այդ է, մենք էլ ասեմ, մենք էլ հենց քիչ առաջ հետ էինք խոսում, մենք էլ պետք է վերանայենք մեր ծրագրերը։ Ոչ միայն մենք, թատրոնները, ինչու չէ, նաև, այսինքն հանդիսատեսին նույնը տարիներ շարունակ, նույնը տալով չի, մենք էլ պետք է աշխատենք, այսինքն մենք պետք է պրոդուկտ ներկայացնենք, որպիսի հետո մենք էլ կարողանանք ասենք ինչի Սուխիշվիլուն թանկ եք վճարում, մեզ էլ պետք է թանկ վճարենք։ Իհարկե։ Այսինքն ինչ որ մենք էլ մեր հետ լիքը դեռ անելիքներ ունենք ինքներս մեր։ Ինչու՞ չէ, նաև երբ ասենք տեսնում ես մենակատարը պարում է եւ ամբողջ դարիճը ծափարում է, հաջորդ 1 ժամ հետո նա արդեն գիշերային ակումբում է պարում, որ գումար վաստակի կամ այդ։ Ինչևէ, լավ, հույս ունենանք, որ մի օր կրծվի այդ հարցը եւ իհարկե հաջողություն ենք մաղթում ձեզ, նորանոր բեմեր, նոր ներկայացումներ, բեմադրություններ եւ շնորհակալ ենք, որ Սփյուռքում ներկայացնում եք արժան Աժանվույն հայկական մշակույթը Սերգեյ ջան։ Վայ Վարդուի ջան։ Ապրես։ Շնորհակալություն։ Հաջորդ օրեք մաղթում ձեզ։ Ձեզ եւս մեկ անգամ միամսյակի պատճառով ամբողջ տոնները անցած։ Միամսյակ, ամբողջ տարի ձեր տոնը պետք է։ Ահա, մենք ով ենք, մենք ով ենք, ոչ, այո։ Շնորհակալություն, գովազդ այս պայմաններ եթերում։ Բժշկներ հասունացման շրջանում սա խնդիր է, որը թերևս չի շրջանցում ոչ մի դեռահասի։ Ինչպես պայքարել դրանց դեմ, հենց հիմա իր խորհուրդներով մեզ կօգնի Մարիամ Վահանյանը։ Բարի լիս։ Բարի ձեզ։ Եվ եթե առկա են բժշկներ, ակնեներ կամ ինչպես այլ կերպ ուգրիներ, ինչ անենք։ Հիմնականում երբ իհարկե հասունացման տարիքում է լինում, պայմանավորված է դա ինչպես։ Ճարպային ներքին սեկրեցիոն գեղձերը սկսում են ակտիվանալ, ճարպագեղձերի արտադրությունը սկսում է շատանալ, մաշկը դառնում է ավելի յուղոտ, եւ եթե միջավայրի կեղտը փոշին կամ շփումը նստում է մաշկի վրա, ապա այդ մաշկը դառնում է կեղտոտ, եւ ճարպագեղձերից դուրս եկող դեպի մաշկ ծորանները իրենք ֆիքսվում են, չեն թույլ տալի այդ կեղտը, չի թույլ տալի, որ ճարպանյութը դուրս հոսի, առաջանում է սև կետիկ, ուգրի, և որը չի թողնում, որ արդեն իր գործնեությունը ճիշտ կատարի, և սկսում է բորբոքվել, առաջանում են այդ ուգրիները և բշտիկները։ Դրա համար անպայման այդ ընթացքում խորհուրդ է տրվում յուրաքանչյուրին, եթե անգամ երեխաները մի քիչ թեթև են նայում, պետք է ծնողները մի քանի անգամ ասեն, որ օրը 3-4-5 անգամ անպայման լվացվել օճառով, որովհետև պետք է անպայման մաշկը լինի մաքուր, որպեսզի նյութափոխանակությունը նորմալ լինի, եւ եթե արդեն խնդիրը կա եւ առաջացել է նման խնդիր, ապա այդ դեպքում ժողովրդական բժշկությունը առաջարկում է օճարի եւ սոդայի խառնուրդը, ընդ որում օճառը վերցնում ենք 1 թեյի գդալ եւ 1 թեյի գդալ
սոդայի խառնուրդ։ Երկուսը իրար հետ խառնելուց հետո կամ կարող են ափսեի մեջ, կամ կարող են ուղղակի ձեռքի մեջ դանեն, քսում են դեմքին, քսելուց հետո անպայման լավ մերժում են դեմքը, այնուհետև ուզում եմ ասել, որ պետք է պահեն 15-ից 20 րոպե դեմքի վրա, և օրը 2 անգամ այս պրոցեդուրան կատարելուց հետո իսպար կվերանա ընդհանրապես մաշկի հետ կապված որևիցե խնդիր։ Մինչ այդ կարելի է դեմքը նախապես մաքրել անգամ, որպեսզի մեռած բջիջները դեմքի հեռանան, թեկուզ սուրճի նստվածքով, նույնպես օճարի հետ հառնելով ամբողջ մաշկը պետք է 10-15 րոպե մերսեն, որպեսզի լրիվ մաշկը մաքրվի, ծորանների դեպի դուրս գնացող անոթները բացվի, որպեսզի այդ շրջանառությունը և մեր արածգործողությունը արդյունքի հասնի։ Նաև օգնում է բորաթթվի սպիրտային լուծույթը կամ սալիցիլային սպիրտի լուծույթը, ուղղակի պետք է բամբակի վրա թրջել և օրը մի քանի անգամ մաշկը մաքրել։ Նաև օգնում է վարունգի լուծույթը, թուրմը, ինչպես պետք է պատրաստել, ուղղակի վարունգը պետք է մանր-մանր կտրատել, մոտավորապես 100 գրամը, և ավելացնել սպիրտ վրան, ընդ որում սպիրտը 200 գրամ 96%-ի, անպայման այս բաղադրությունը պետք է թողնել արևի տակ 12 օր, և արևի ճառագայթի տակ ռեակցիայի մտնելով 12 օրից հետո պատրաստ է օգտագործման, պետք է ամեն անգամ որպես լոսյոն, որպես մաքրող լուծույթ քամելուց հետո օգտագործել բամբակով 2-3 անգամ քսելով մաշկի վրա։ Իսկ ճիշտ է, որ ակնեների դեպքում նաև կավով դիմակներն են ցանկալի, մաքրում են դեմքը։ Կավով դիմակը, այո, կավը ունի հակաբորբոքային հատկանիշ, ընդ որում ես ուզում եմ ասել, որ յուրաքանչյուր մարդու, յուրաքանչյուր դեմքին օգնում է այն կավը, որը գտնվում է այս պայմաններում, այսինքն, եթե մենք ապրում ենք Հայաստանում, ուրեմն պետք է օգտագործել Հայաստանի կավ, Հայաստանի կավը պետք է նախապես մինչև օգտագործելը դնել արևի տակ, որպեսզի այն ակտիվանա, որպեսզի իր հրաշալի հատկանիշները, իր բիոակտիվ էլեմենտները կարողանան աշխատել, և լցնում ես ընդհանրապես գոլջուր, այնպես որ լինի թթվասերի բաղադրություն, և քսում դեմքին, և սպիտակեցնում է, և բորբոքային պրոցեսները վերացնում է։ Ընդ որում ուզում եմ ասել այս դեպքում, ոչ թե պետք է քսել 15-20 րոպե հետո չորանա հետո լվացվել, այլ այս դեպքում պետք է լինի 1 մատի հաստությամբ, ինչքան հնարավոր է, որ կավը չչորանա մաշկի վրա, և անպայման դնել մոմլատ մաշկի վրա, որպեսի կարողանանք պահպանել այդ խոնավությունը։ Շնորհակալություն, հետևեք մեր խորհուրդներին, պահպանեք ձեր գեղեցկությունը, և իհարկե մի մոռացեք միանալ մեզ նաև ստորև դժվող հասցեներով։ Ահա, այսպիսի բաներ, իսկ հիմա անցնենք գովազդի, գովազդից հետո կվերադառնանք, և ինչ են լինելու։ Տղամարդու գործիչն է լինելու մեր եթերում։ Այո, հիմա գովազդ։ Իսկ այս պահին կարճատ եմ գովազդ։ Անահիտին լավ կարոտեսի, գիտես։ Այո, այս պահին կարող ենք դիտել արդեն տղամարդու գործեջը, և Անահիտին կդիտես, և իհարկե ժողովրդական երգիչ նախագծի ֆինալիստ, հրուշակագործ ինչու չէ նաև Դավիթ Խաչատրյանն է Անահիտին։ Ահ, կորոնամ ես, Դավիթ ջան։ Ահ, կորոնամ ես։ Բարձր սիրելի հեռուստադիտողներ, կրկին տղամարդու գործիչն է առավոտաշնթում ծրագրի շրջանակներում, և այսօր իմ հյուրն է ժողովրդական երգիչ 4 նախագծի լավագույն երյակում հայտնված և արդեն հեռուստադիտողի կողմից սիրված Դավիթ Խաչատրյանը։ Բարև Դավիթ, ինչպես է տրամադրությունը։ Լավ, լավ, ինչպես է։ Լավ, Դավիթ, հաճախ ես լինում խոհանոցում, և ինչ պատճառով։
Չէ, ոչ հաճախ, բայց մեկ-մեկ որ այլ ուրիշ ճար չի լինում, խոհանություն չի լինելու, բնականաբար լինում եմ ու իմ համար ինչ-որ... Այսքան կարելի ասել օրում է չես հաց ուտում, թե? Բնականաբար այդ ինչ-որ բանում լինում եմ միշտ զվածեղ էլի, ուրիշ ոչ մի բան։ Դե ինչ տղամարդու գործ է կոչվում մեր հաղորդումը, դու նախ ինձ կարող ես ասել, թե որն է տղամարդու գործը, իսկական որ տղամարդը պետք է այդ գործն անի, ոչ թե գինը։ Շատ են տղամարդու համար նախատեսված գործերը, բայց ինձ թվում է, չգիտեմ, երևի շատերը համաձայն չեն լինի, ոչ այս խոհանոցային գործերը, չնայած կարելի է մեկ-մեկ անակնկալ անել։ Բարի, մարտի 8-ից ապրիլ 7-ը կամ հակառակը։ Լավ, սա այն առաջադրանքն է, որ դու այսօր պետք է կատարես, բարձրաձայն կարող ես ընթերցել։ Ելակային միջուկով տորտ, երկու ձուլ, մեկ տուպ խտացրած կաթ, մեկից երկու գետալ սոդա, 130 գրամ ալյուր, 30 գրամ կակաո, կրեմ, մեկ ձու, 2 միլիգրամ կաթ, 60 գրամ ալյուր, 30 գրամ կակաո, գլազուր։ Ահա, հապաստույն էլ ոչ մենք կարգ չկա, ես կեց հիմա կետամ տարա։ Ահա, խնդրեմ։ Շնորհակալություն անունիցը։ Նշեցիր, որ խոհանոցային գործերը այդքան էլ տղամարդու գործ չեն, բայց չնշեցիր, թե որն է այսպես կպած տղամարդու գործ, օրինակ, չգիտեմ, քոշի սրբելը։ Չէ, իհարկե ոչ։ Իմ կարծիքով տղամարդու համար այդ նախատեսված գործերը շինարարություն, այդ ավելի շատ ես կողմնակից եմ դրան, որ… Իսկ օրինակ լվացք։ Լվացք։ Գերմանիան ընդունված է, որ լվացք անում են տղամարդիկ, որտեղ դա համարվում է ծանր գործ, այսպես ֆիզիկական աշխատանք։ Բայց քանի որ արդեն տեխնիկան շատ է զարգացել, կարելի է։ Բայց տղամարդու գործը գնել այդ լվացքի մեքենան, չէ՞, այ ապրես, կոնի մեկ ասես։ Սկսեմ։ Ինչ համար։ Ես չգիտեմ, դու այսպես նույնիսկ գլազուրը չկարդացիր, ասի սկսենք, ինքնավստահ տղա ես երևում, դե սկսիր, դե սպասիր։ Այս պաստորն էսի սենց բանա, ինքը խմորա չէ է լինելու, հիմա նկալում է։ Հա։ Երևի էս ենք լցնում սրա մեջ, ալյուրի հետ, ձուն։ Հա։ Երևի։ Ինչ է։ Չգիտեմ ճիշտ ասեմ, բայց ես կանեմ պարտավորում, բայց ինձ թվում է, որ այս լինելու է այս խմորի համար նախատեսված է։ Հա։ Դա ինչ է։ Չգիտեմ, բայց հաստատ համոզված եմ։ Չեմ, որ կանեք երբ որևէ բան են պատրաստել, վստահ գիտեն, թե ինչ են լցնում։ Տղամարդիկ ես ինչա, ահ, լցնենք էլ մի բան կստացվի։ Ճաշել են դեն ձեպին, գիտեք, չէ։ Իսկ… Կարտոֆիլը երկու անգամ են կտրում, սենց խրտ ու լցնում են թաղային մեջ։ Այլ քանի որ ես քիչ եմ խոհանոցում լինում, ես ալյուրը ոնց ենք լցնում, չէ՞ երևի։ Սերուց կլցել եմ ես հիմա մանի մեջ, ալյուրի վրա։ Բայց ինչ ես տխրում, գուցե սերուց կսել։ Կաթը չի հետ։ Չես կարող ասել, ինչ հատկանիշներ պետք է ունենա աղջիկը, որպեսզի գրավի Դավիթ Խաչատրյանին։ Հնականաբար պետք է իմանա, թե ես ինչա, որի վրա պետք է ալյուրը լցնի։ Առաջին հերթին խմորը պետք է իմանա պատրաստել, լավ է, Արմինեն է որ, բարեցեք, ես Արմինեն եմ, ես Դավիթն եմ, խմորը եմ պատրաստել, գիտեք, ճիշտ ասեմ, հաջողություն, հա, վերջ, նա խմորը եմ։ Չէ, հնականաբար ամենակարևորը լինի մարդ իր տեսակով, լինի ազնիվ, հնականաբար նվիրվող, այսինքն իրը համար են արժեքները, որը կապված ընտանիքի հետ, այդ լինի առաջին պլանում։ Բարի, իսկ ընդհանրապես կնեն արժեքները, որ դու ունես, օրինակ, տնից ժամ 8-ին դուրս չգաս, ընկերուների հետ տեղ չգնալ առանց ինձ ասելու, հեռախոսը միշտ հասանելի կամ չունենալ, չգիտեմ։ Ես այդ առումով մի փոքր իմ հետ երևի շատերը չեն համաձայնվի, բայց կան իրոք տենց արխետ ու շատ։ Ուտեղ, որոնք դու գնում ես։ Ես բնականաբար կվստահեմ շատ, բայց
Բայց ժամը 8-ին Հիշեցի, ոնց էինք մենք։ Կան այդ կոնյակ սենց դիպում թույտան, չէ։ Տղամարդ կողը մի ամբողջով է պեջ խոսես, էդ ինչ թխվացք էիր դրան ընկերներից դա։ Հիշեմ, որ արդեն 6 րոպե մենք մեկ ձու էինք կոտրում և հավաքում բոլոր մասնակիցներին։ Ես երկրորդը ավելի լավ ստացվեց։ Այո։ Կարևորը սովորում ես քո սխալների վրա, սովորում ես տարիքը։ Հետո։ Հետո երկու ձուն։ Երևի ալյուրի, այ այդ հնչում եմ այդ քանակությանը օգնի։ Դա այդ երթերը նայել ես մեր հաղորդումը։ Իհարկե նայել եմ։ Իսկ դու ոչ ես նայել, որ նայած լինի։ Այդպես չէի խոսա, բայց չէ, չեմ կարող օգնել։ Ինքդ որոշիր, ինչ է քեզ հիմա հարկավոր։ Հավի առասներ, հնականաբար, հնականաբար, սոդան ուրա, սոդան։ Սոդան, սոդան։ Ու փոքր գտալով երևի սոդան պետք է լցվի։ Բացի այս հիանալի գդալը, օգտական գդալը, մենք նաև ունենք տարա, հարիչ։ Չեմ ուզում, չէ, չեմ ուզում։ Տարա, նա չոգտվեց հարիչի հնարավորությունից, ես շրովում եմ։ Մեր ինչ եք ես հարկավոր չստանալ։ Ինձ հիմա հարկավորա, թե սոդան ոնց կարելի է հանել սրամեջի։ Նշեմ, որ սոդան կարծես աղ լինի, որը լցնելու ունպես լուծվում է, միացուրվում է, չէ կարող հետ հանել։ Կա, բալիք նոր տարա տալ, եթե նորից սկսես։ Բայց մենք չունենք, ես պետք եմ խանութ գամ այդ դեպքում։ Որ ձու բերես, դու էլ մի հատանացու բարա, մի ձու ամենացել առանց կրմ դորակը։ Իսկ ես քանի որ շատ եմ սիրում կրեմը։ Ձում տարտալի պինի։ Բայց եսի կաղալ մի, շատ ասոլ, այն։ Չեմ կարաս։ Կարող է բայց ունի իրա։ Կարող է բայց ունի։ Կարող են նրեին ծնի մատնես։ Ինա մտնեմ սկսեմ բորդերի։ 100%։ Ավել ասենլու բան չկա, դու սա ինչն է իր պատրաստում։ Խմորն էր, խմորն էր։ Ահա, այդ ինչ լցրես, կակաո լցրել ես, սոդա լցրել ես, դու լցրել ես։ Թխում ենք։ Նա իհարկե։ Բայց մի վարկյան ավելի շատ ավել ասեմ։ Իսկ եթե կինդ որոշի զբաղվել քաղաքականությամբ կամ էլ ասի ես գնում եմ միտինգի ազատության հրապարակ, չի կարող այսպես շարունակվել։ Կասես հլնստի տանը, թե կասես գնա սերիս, իրիկունը իմի տանը լինես։ Չէ, 8-10 էինք որոշել։ 8-10։ Նշտազ ու քանի որ միտինգը երկար շարունակվում, չէ, էլի չէ։ Էլի չեք թողնում։ Հետաքրքիրը, գիտեք ինչն է, թե Տաքսինն է, որ քո խմորը կարծես կրեմ լինի, լավիթը։ Բա տեսնում ես։ Ահա, բա։ Ինչից ինչ ենք ստանում։ Լավիթ։ Բայց փոքր ռեստորան համար պետք։ Ամեն ինչ դու ճիշտ ես արել, պարզապես քեզ փոքր տապակ։ Իհարկե, սա այդ ամեն ինչի իմ առածը ջուրը ոնց որ կնի։ Ուրեմն Դավիթը երևի մտածում է, որ ամբողջ չտորթ այս մեկ կտորն է, բայց նա չի հասկանում, որ այս տորթը եղել է քառակուսի, որից կտրել են գեղեցիկ երանգյունի։ Իսկ քառակուսին ինչպես տեսնեք, սա չնայած բայց մաթեմատիկան լավ չի ացել, լավ մաթեմատիկան ճիշտը։ Հա, ասենք, որովհետև այս կողմերը, ասենք, երկարությունը ավելի երկար է, քան այնտեղ, դա արդեն կոչվում է ուղանկյուն։ Հիմա այս ուղանկյան մեջ կար հետ խել, հետո դրա հենց հետո սալ երանգյունի։ Ախր երկու տարուս ասում եք ես մեծ բանի մեջ։ Որ լավ իմանա իր ամեն ինչ, ամեն ինչ կարես։ Չի կարել։ Ես իմանա իմ հետ կբերեի մի քիչ ավել։
Կարևորը եղել է, կարևորը։ Ուստի մենք հենց մեկ կտոր ենք պատրաստում։ Շատ հետաքրքիր տեսք ունի այս մեկ կտորը։ Այո։ Հիմա ինչ ես անում դու։ Հիմա պիտի մի քիչ երևի։ Իսկ մենք բացելու կարիք չկա, ինքը արդեն դրսում է։ Հետաքրքիր տեսք ունի։ Ուտե ինչ որ սիրուն ասնես, որ եռանկյունի ինչ։ Իրոք։ Իրո, բայց տեսեք, հետաքրքիր է ինչ որ ստացվում։ Դավիթ ջան, հիշում ես խոսում էինք մաթեմատիկայից։ Իսկ հայոց լեզվից գրականությունից ինչ կհիշես։ Գրքեր կարդացել ես։ Իհարկե կարդացել եմ։ Բա էջ չես թրթել էջ գրքում։ Այսինքն էջան է, այսինքն սան թրթումը։ Այստեղ գրած է, որ խավտիչները պետք է լավ հարել, ապա ավելացրել խտածած կաթը, որը մենք չենք օգտագործել։ Գրքին հարել, հետս հետո ավելացնել ալյուրը, սոդան, որը մենք սխալ չափսենք լցրել եւ շարունակել հարել։ Հետո լցնել կակաոն, դա արել ենք։ Բան չեմ կարող։ Կակաոն չէ, կարող ենք դա դնել։ Ստացված շոկոլադե խմորը, համաձայնի որ ստացել ենք, ստացել ենք իհարկե։ Ստացել տապակի մեջ, մեկ խմորի համար ենք ստացել։ Եվ եփել 15 րոպե 180 աստիճան տաքացրած ջեռոցին։ Կրեմի համար այո, ձեն հարել։ Ավելացնել կաթը, ապա ալյուրը ու կակաոն նորից հարել։ Կրեմը դնել կրակի վրա եւ անթատ խառնել մինչեւ թանձրանա։ Շոկոլադե գլազուրի համար սերուցքն ու շոկոլադի կտորները։ Հիշում եք մեր առաջին տարան։ Այն որ սերուցք ենք լցրել արդեն, վրան էլ ալյուր, ալյուր չունենք որպեսզի պատրաստենք։ Սեր, բայց մենք ուրիշ ձեւ կպատրաստենք։ Ինչ կպատրաստենք, արդեն ալյուրը լցրել ես, ամբողջ սերուցքը օգտագործել ես։ Կակաո ու Քիլեր սայտողներ, թե ինչ կստացվի Դավիթ Խաչատրյանի մոտ, կիմանանք ընդամենը րոպեներ անց, այս պահին կարճատև գովազդ մեր եթերում։ Երկար ունի, 50, 100, 200, Եփած խմորը հանել տապակից եւ բաժանել երեք մասի։ Չի մասի մի խոսքը։ Օ՜։ Երեք կուսան։ Մաքսիմ գրամ ալյուր, 30 գրամ կակաո։ 60 գրամ ալյուրը արդեն մեջն է։ Մնաց 30 ժամը, 1, 2, 9 ժամը, 10, 20, 30. Շատ լավ։ Շատ, շատ ճիշտ ձև է։ Ինչ է կոչվում։ Ինչ ես ուտում։ Ինչ կրումա եղել է։ Եղել է, ա, ճասեն պետք չի։ Չէ, պետք չի, պետք չի։ Դե կաղվը սարդեն հանել։ Այդ ինքը դեռ պիտի էպի թանձրանա, չէ՞։ Ահ դու դեռ էլ ես։ Ուզում ես որ ես չեմ։ Չէ, չէ, ես չէ, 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 ես բնավն եմ անցած։ Ես ընդհանրապես ուշ եմ հանձնվում, բայց այս դեպքում, քանի որ չեմ ուզում արջևում, մարտիվում տապելի, չեմ ուզում։ Այդ բաները դնենք մի կողմ, ես տղամարդ աղջիկ եմ։ Իմ դեպքում դեռ խնդիր չկա ինչ որ մարտիվ եւ այլ։ Եկեք մենք երկեմ Թովանսնի գնալ։ Այն ճիշտ է, լսում ենք քեզ։ Գնաց։ Համերմուտ լինի մայր, հենց երկում ես, ես մի բան օգնում եմ։ Լոր։ Նաց։ Բայց այն արդեն ավակուտ կլինի օգնելով։ Մի ասա, երբեք ուշ չէ, օգուտ կլինի այն բանի համար, ինչ ես օգնեմ։ Քանի որ ջանին, յարքի ղուրբանին, ապա ինչ անի։ Քանի որ ջանին, յար
չանի արտասուքանիմ շատ հոգուցանիմ յարղադետանի արտասուքանիմ շատ հոգուցանիմ յարղադետանի Ապրես Դավիճան, քո երկ հոգնես նրանով, որ ես քոգրեմը հիմա կդնեմ գրակին, Այո. Կհարվի շոկորադը և բաղականի դրանցանը։ Հաստորեն ես չէի հասկացել, որ սկզբից կարելի անել ու գործել լրիվ աչքի գնար։ Հա, եթե շուտ երկեիր համաձայն եմ, Սերուց քալիվի հետ չէի խաղի, բայց հիմա ինչ արված է, արված է, ես քեզ ընդհանրապես կրեմի հարցում կօգնեմ, որն էլի սկզբանը էլի ես սխալես լծրել, բայց ոչինչ, գիտես, սխալը, կարևորը տղամարդ լինելն է, չէ՞։ Իհարկե։ Իսկ դու որևէ խենթությունների պատրաստ ես օրինակ սիրած տեղակի համար, գնալ նրա պատում հենտակ երգել այս նույն երգը։ Իհարկե։ Պատրաստ ես։ Կոմպլեքսներ, բարդություններ։ Դե, տեսնեմ հարևանները երբեն քնած լինում։ Ահա, այսինքն այդ խնդիր ունես, որ հարևանները նայեն, չէ, չեմ խափի ու ասեմ, որ իմ համար ընդհանրապես կոմպլեքսները ինձանից հեռու են, այդպես բանը չեմ ասի։ Շրջապատի կարծիքը նշանակություն ունի քեզ համար։ Կան դեպքեր, երբ որ չեմ հաշվի առնի ոչ մի բան շրջապատի կարծիքի վրա։ Սիրահարվել ես, ընտրել ես մի աղջիկա, զինատոտ անհարևան, ասում է Լավ է Դավիճան, մի արա հետ է ընկերությունը։ Չէ, չէ, այդ դեպքում ավելի շատ զինատոտային կրսես կան է դա։ Չէ, այդ դեպքում ես ավելի շատ կարևորում եմ, թե ես ինչ եմ զգում ու չգիտեմ, կողքի կարծիքը այդքան էլ կարևոր չի լինի։ Հայաստան հարստատողին, որ մենք պատրաստում ենք ելակի միջուկով տորտ, բայց մեր տորտը ոչ ունի միջուկ, ոչ էլ առավել եւ ես օգտագործել ենք ամբողջովին մեջ ելակ։ Ասեն հետաքրքիր է կացում եմ։ Ելակը տեսեք թե ինչ կլինի։ Ընդհանրապես ինձ էլ կոչվում, բայց դե դու ինչ որ ուրիշ ռեցեպտներից ես խոսում։ Ինչպես հասկացանք, ելակը մեզ պետք չէ կա։ Դավիթ ուզում էր այսպես գողտիկ-գողտիկ գալ եւ սիրունացնել խմորեղենը, բայց մենք հիմա կտեսնենք ինչպես է դա անում։ Մեր խաչապուրին կարծես թե եղել է։ Այս անգամ սև է նրա տեսքը։ Այո։ Հիմա մնում է կարանց հանես այդ ամենը։ Իսկ հիմա կարողանամ։ Շատ, շատ իմ ուզածով է լրստացել։ Անի մաստ ես պասել։ Մենք ունենք մի կտոր, բայց շատ համով մի կտոր։ Այո, այո։ Պետք չէ էլի հուսահատվել Անահիտ ջան։ Պետք է բաժանել երեք մասի, կրանք զեհիր արանքում դներ վրան, ինչ-որ ելակով միջուկ լիներ, գլազուրիցներ վրան, հիմա ինչ ենք անում։ Հա, քանի որ մենք ունենք չստացված խմոր։ Մենք ունենք չստացված խմոր շատ դամներ։ Մենք ինչ ենք անում, չստացված կրեմը լսնում, չստացված խմորը։ Չստացված կրեմը լսնում ենք, չստացված, չէ, երևի ստացված ելակը հուրաբան լսում ենք խմորի վրա ու չստացված կրեմը լսում ենք ստացված ելակի հուրաբանի վրա։ Հիշեցնեմ նաև, որ խմորեղենի բաղադրության մեջ չկա շաքարավազ, քանի որ կար նաև դուք խտացած կաթ, որը բավական քաղցրել են գիտեն, բայց այն ընդհանրապես չենք լցրել խմորի մեջ, այնպես որ մեր խմորը ինքը շատ դառն է։ Պետք չէ օգտագործել այդ խեղճ խտացած կաթը։ Միևնույնն է, չի ազդելու քո խմորեղենի վրա, դա պիտի խմորի ներսում լիներ, ոչ թե հիմա։ Քաղցրեց ուզում ելակ ունես։ Միաթե որ երկեմ կասես, բանը, այս ելակի մուրաբան լցնենք, թե կակալ։ Կլինի չի երկես ասեմ, ելակը այդ կրակը։ Ումի երկեմ։ Ելակը լցնում ես, վրայից կակալ։ Միևն է, գումարների տեղափոխումից գումարը չի փոխում, հավատա։ Ընդեղ նրբություններ կա, որ ես կարող եմ։ Նրբությունը պլյուս մինուսի մեջ է, հետ եթե մի բանը անհամա, անհամա, ինչքան է լցնես, էլ չի լինի։ Հետաքրքիր նայն է, որ արտաքնապես բավականին նման բան ենք ստացել։ Այո, ուղղակի էստեղ գլազուր է, էստեղ մուրաբա։
Ինչպես տեսնեք, վերջնականապես արդեն նկարից հեռացանք։ Եթե մի դրոպը առաջ մի փոքր նման էր, ապա ինքը բացարձակապես որևէ կապ չունի նկարի հետ եւ դա արդեն գովելի է։ Իսկ ես ասում եմ, որ անակին ճանալի նույն կողմից ու հաստատ նմանանակ դրաներ քիչ ունեն։ Կյանքում դա անցնենք։ Դուք ո՞տես առաջինը։ Ահա որ անտանելի շատ շատ բաց բան եք մենք ստացել։ Ընդհանրապես չտելի։ Ասում եմ, որ ահագին։ Ընդհանրապես չտելի բան եք ստացել։ Համեղ բան։ Այդ բաց վարված դարը անհամ համաձայնեք, որ տա համար բաց մոտ չի ստացվում այն գործը դուրի սկզբանում մեզ համար նախատեսած, քո վերջին խոսքը դավիճանը հասկացա։ Հասկացանք, որ տղամարդը պետք է իրոք վանաչում մտնի, ու ես էլ հասկացա, որ ես պետք է երկեմ ու իմ երկով ուրախացնեմ ժողովրդին։ Մենք ձեզ մաղթում ենք հաջողություն, յուրաքանչյուր զբաղվեք ձեր գործով, մեր հյուրն է Դավիթ Խաչատրյան, շնորհակալ եմ Դավիթ ջան, երբեք չպատրաստեցել եք ինձ համար պատկապես։